Ոնց էս սիրուն մարդ էս գեշ աղջկա պապան, հա? Երբ անին արդեն դպրոցը ավարտում էր ու ասեց ես մի խոսքով գնում եմ թատերական։ Բավականին ուշ։ Մենք քեզ ինչ ենք արել։ Կարող է այնպես լինի, որ օրինակ արձագանքը նորից հանդես գա նոր ստեղծագործություններով, նոր համերգներով։ Միշտ ամեն օր մաքրվելով զբաղվի։ Իհարկե։ Ինչ որ մտքերից, ինչ որ գործողություններից, ինչ որ արարքներից, ինչ որ գործերից, ամեն ինչից։ Բայց մոտ մի 18-19 Հա, երկար գնացել է բավականին, հա, վերհարածները։ Թվերով չենք հիշի, բայց երկարակյաց աղջիկս մեծացավ այդ նախագծի ժամանակ, էլի, չհասկացա, երբ դարձավ 20 տարեկան։ Եվ հիմա երկար լռություն է։ Լռություն կա սիրահարների միջև եւ կա ամուսինների միջև, կա ծնողների եւ երեխաների միջև լռություն, կա լռություն այն մարդուն, որ շատ պատվախնդիր էր ու պարտվել է հիմա այդ լռությունն է եկել։ Մի խոսքով Ինչի հանդեպ։ Երեխայի, քո կյանքի, երեխայի հոր, որ պատրաստ լինես նորից անցնել այդ ամեն ինչի միջով։ Մինչև այսօր փաստորեն անի մարդիկ դա դեռ հիշում են։ Չես հոգնել այդ թեմայից։ 3 երեխա թատրոնը, կողքից նախագծեր եւ հիմա այդ բլոգ։ Բայց մի բան մոռացար ասել։ Որը Ամուսինը։ Ես սուպեր պապիկ ունեմ, կասեին իմ բալիկները, եթե լինեն այստեղ։ Պապիկը եւ տատիկը դա այն մարդիկ են, որոնք ցանկացած դեպքում ամեն ինչ ներում են, իսկ պապան ու մաման կարող է չներեն։ Ինչ որ աղմուկ աղաղակ բարձրացնող դերասանուհիներից չեմ, թեպետ երևի թե պետքա տենց լինել։ Ես համարում եմ տղամարդու ամենակարևորագույն հատկություններից, եթե նա ասում է ես գալու եմ 8-ին, նա պետք է 8-ին տեղում լինի։ Վերջապես դու հասկացար, որ ոչինչ չհասկացար։ Դու խոսեցիր մի բանից, ինչից երբեք չէիր խոսում։ Թույնա, ոչինչ որ տենց եմ ասում։ Հա։ Թույնա։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան գրուպ, գործընկերներ Armenia Wine, Mega Food, Կտուր AM։ Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տանը։ Ես մեծ երջանկություն եմ զգում ամեն անգամ, երբ պետք է սկսեմ իմ նկարահանումները եւ հուսամ այդ էմոցիաները նաեւ ձեզ են փոխանցվում։ Ես շատ շնորհակալ կլինեմ, եթե դուք բաժանորդագրվեք, սեղմեք զանգի կոճակը, որ առաջինը հենց դուք իմանաք նորությունների մասին։ Ինչպես նաեւ չմոռանաք միանալ իմ Facebook-ի եւ Instagram-ի պաշտոնական էջերին։ Այնտեղ լուսանկարները միշտ թարմացնում ենք, դնում ենք կադրեր, հատվածներ նաև նկարահանումից, այն ինչ դուրս է մնում արդեն պատրաստի հաղորդումից։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեկնաբանությունների համար, ես շատ ոգեշնչվում եմ ձեր լավ խոսքերից, նաև պետք է գաղտնիք բացեմ եւ ասեմ իհարկե բոլոր այն մարդիկ, ովքեր հյուր են լինում Հերմնե դիալոգում, հետո նաև դիտում են իրենց հաղորդումները եւ նաև մեկնաբանություններն են ուշով ուսումնասիրում եւ հաճելի է իհարկե միշտ ազնիվ կարծիքներ եք գրում։ Այսօր իմ տուն ռեստորանը շատ հետաքրքիր հյուրեր է ունենալու։ Մարդիկ, ովքեր գալիս են մեր մանկությունից, մարդիկ, ովքեր հետաքրքիր են, անկախ նրանից այդ պահին ակտիվ գործունեություն ծավալում են, թե ոչ։ Չնայած, կան մարդիկ, որ ակտիվ գործունեություն են ծավալում, բայց դրա մասին հանրությունը շատ ժամանակ չի իմանում։ Եվ դուրս է մնում որոշ բաներ լուսանցքից։ Եվ այս հանդիպման ընթացքում մենք նաև կխոսենք բաների մասին, որոնց մասին շատ վաղուց չի խոսվել։ Հյուր է լինելու Արտավազդ Բայաթյանը եւ իր դուստր Անի Բայաթյանը։ Գնամ դուռը բացեմ եւ հանդիպումը արդեն սկսենք։ Մենք եկել ենք Հերմինեին հյուր, ես ու պապան ենք այսօր նրա հետ զրուցելու դիալոգի մեջ մտնելու, ինչ կլինի, ոնց կլինի, կտեսնեք, երբ ծրագիրը արդեն եթերում լինի։ Լավ կլինի։ Ուրիշ ձև չկարա լինի։ Մի խոսքով վստահ եմ, որ լավ տրամադրություն է լինելու, լավ հիշողություններ եւ լավ էմոցիաներով ձեզ համար կավարտվի ծրագիրը, չէ՞։ Այո։ Եթե ես ու պապան ենք։ Միանշանակ։ Հերմինեի ուրեմն հաստատ։ Բարև ձեզ։ Պապան ճիշտ է, որ ես դուրնա երևի, բարև ձեզ։ Չվախենակ իմ շորերից կեղտոտ։ Բարև ձեզ։ Որ ինքն եմ սիրում, դուք չեք պատ, ինչ լավ է, որ առիթ կա, ես դրա մասին խոսեմ։ Համեցեք։ Ես միշտ պատրաստ եմ, ասեմ ավելի, ես մի շաբաթ
այն փոքրիկ իշխանի մեջ որ ասում է ես պետք է անհանգստանամ, չէ՞, իմանամ մեր գալու ժամը որն է, քո գալու ժամը որն է, հիմա իմն է, Անի ջան, պարոն Բայացյան, շատ շնորհակալություն այս հաճելի սպասման համար, որ ես ունեցա մեր պայմանավորվածության պահից մինչ այս հանդիպման պահը, շատ երջանիկ եմ, ինչու, որովհետև դե Անիի հետ մենք դες իրար հատուկ խոսքեր ասելու կարիք չունենք, որովհետև շատ վաղուց ենք ծանոթ, բայց ես պարոն Բայացյան պետք է ասեմ, որ սիրում եմ եւ սպասել եմ այս պահին, որ ասեմ, որ ես ձեզ այնքան եմ սիրում։ Շնորհակալություն ինձ հյուր գալու համար։ Շատ շնորհված եք։ Շատ լավ է։ Ես էլ եմ շնորհակալ, որ հիշում եք, որ չեք մոռանում։ Վայված մոռանանք։ Կարևոր բան է։ Դե լինում է, որ մարդիկ մոռանում են։ Ախր դուք այնպես բաներ եք արել, չեք թողնում մարդ մոռանա։ Ուրեմն լավ է, ուրեմն ապարդյուն չեմ ապրել։ Այո, շնորհակալություն։ Ես եւ Անին ինձ թվում է պետք է խնդրենք, որ խաղուն գինին դուք բացեք եւ մենք սկսենք մեր բարի գալուստը ասել հայկական տակար խաղուն գինո, որը իմ ամենասիրելիներից է։ Մի հատ տեսնեմ սրա սկիզբը։ Կարող եմ այդ մեկը նվիրել քեզ հիշողուց։ Այո։ Պրոֆեսիոնալ։ Բայց քիչ է։ Մի հատ նախ բարի գալուստ մեկ անգամ եւս ասեմ։ գալուստ։ Շնորհակալություն օրը ինձ հետ սկսելու համար, Անջան, շատ մերսի, գիտեմ զբաղված գրաֆիկը քո եւ ձեր եւ հաճելի է, որ կարողացել եք այդ գրաֆիկից ինձ գողանալ մի օր եւ նվիրել ինձ։ Բարի գալուստ։ Բարև տեսանք։ Նատաշակ։ Պաուտրամ։ Ուզում եմ շնորհակալություն ասել եւ խոսենք այս շատ թանկ նվերի համար, նախ շնորհակալություն ես մի օրինակը ինձ բերելու համար։ Մենք Անի հետ երկու օր խոսում ենք եւ ես ասում Անի գիրքը չմոռանաք, ինձ համար օրինակ կբերեք։ Ասում դե առաջ մի ինգելի։ Պարոն Բայացյան, կխնդրեմ պատմել գրքի մասին։ Գիրք ցնցուղ։ Ցնցուղ։ Սրա ամբողջ իմաստը, այսինքն գրելու պատճառը այն էր, որ Անի համար բաներ էինք պատրաստում, sense մոնո փոքրիկ sense ներկայացումներ փոքրիկ եւ ինչ որ մի բան ստիպեց ոնց որ այդ թեման շարունակվի եւ երբ որ արդեն Անին խաղաց էս ուրեմն ոնց էր էս զոհերի նամուսը եւ նամուսի զոհերը sense Դա մոնոլոգներից մեկն էր։ Հա, զոհերի նամուսը եւ նամուսի զոհերը, ուրեմն երբ որ արդեն ինքը այդ մի շարքը խաղաց, հետո իրար հետ խոսում էինք, Անին ասեց, սա գիրք լինի, ճիշտն ասած ես սա որպես սցենար էի պատկերացնում, որտեղ ավելի sense պատկերավոր բան էր, որ ասենք լինի երաժշտություն, լինի ինչ որ մեջը բանաստեղծություններ կա, բան կա, ինքը տենց ազատ ոճով է գրվել։ Այնպես չի որ ասենք sense կարծրացած ինչ որ մի բան է։ Երբ որ գրեցինք Անի հետ կարդացինք, հետո ես ձայնագրեցի սա, հետո որ ձայնագրեցի ասի սպասի, եթե գիրքը տպելու եմ, միանգամից ռուսերեն էլ թարգմանեմ, թարգմանեցի ռուսերեն, կեսը ռուսերեն է, կեսը sense որ շուրեստանի, կեսն է ռուսերեն է։ Ռուսերեն կոչվում է կնիգը դուշ, ինքը ճիշտ է, գիրք ցնցուղնել է ճիշտ իմաստով։ Սա մեր ընդհանուր գաղափարը, մեր ընդհանուր ճանապարհն է, որ այդ ճանապարհին պետք է միշտ մաքրվի մարդ, ուրիշ ճանապարհ չկա, թե չէ անընդհատ այդ բեռը վրա քաշես տալու ու այդ բեռը քեզ վերջնականում կարող է շատ հարցերում նույնիսկ կործանի։ Պետք է մարդ միշտ ամեն օր մաքրվելով զբաղվի։ Իհարկե։ Ինչ որ մտքերից, ինչ որ գործողություններից, ինչ որ արարքներից, ինչ որ գործերից, ամեն ինչից։ Հնարավորինս ինչ որ կարելի է, եթե տեսել ես որ բացասական է, դրանից ազատվել է։ Բայց այստեղ ամենամեծ խնդիրը միշտ է տեսնելն է։ Այո։ Ես կասկած չունեմ, դե տեսնելը այսպես է, ուրեմն մարդ եթե ինքը իրեն չի խափում, ինքը դա տեսնում է։ Եթե ինքն իրեն ուզում է խափել ու համապատասխան կողքը sense են ոնց են ասում, դասավորել sense կեղծավոր ստով, հա, ինքը Եթե չկար այդ մարդիկ նաև որ ասեն, որ չես տեսնում։ Նա արդեն անպայման կգտնի մարդկանց ում կմեղադրի, կասի ես լավն էի, սա խանգարեց, ես լավն էի, նա էս էր կյանքում sense բան պատահեց եւ ոչ մի անգամ չի ասի՝ մի րոպե, ես սխալներով ապրում եմ, այդ սխալները կարային լինեին, ուղղակի պետք էր մաքրելով գնալ։ Այսպես ես այդպես եմ մտածել եւ երբ որ այս գիրքը գրվեց, ես Անին ասեցի, Անի, եթե հնարավորություն լիներ, ես մեծ հաճույքով սա ուղղակի կնկարեի։
Ֆիլմ։ Որպես ֆիլմ կնկարեի, որովհետև ինքը այդ բանն է, այդ միտքն է կրում անընդհատ։ Ինչ որ մի բան կա, որ սենց մարդ ապրում է, բայց իր հետևից ու իր առաջը սենց ինչ որ քայլում են ու ինչ որ բաներ է կատարվում, որը ոնց որ թե ինքը չի սպասում, բայց ինքը պարտադիր պետք է այդտեղ հայտնվեր։ Անի գիրքը նվիրված է քեզ։ Ինչ զգացողություններ ունեցար, երբ իմացար, որ գիրքը քեզ է նվիրված։ Շնորհանդեսի ժամանակ ես բացեցի։ Այսինքն միջև շնորհանդեսը դու դեռ չգիտեի։ Չէ։ Չգիտեի։ Ինչ հետաքրքիր է։ Ու տեսա, որ այստեղ ասած բացեցի, լրիվ մենակ կանգնած էի, դե գրքերը շարված են, բացեցի, նվիրում եմ իմ սիրելի դստերանին ու շատ հաճելի պահ էր անկեղծ, չի սպասում, մի խոսքով շատ հուզիչ էր այդ պահը։ Գիտեի, որ ես եմ լինելու գրքի շապիկին, որովհետև պապան ուզում էր այս նկարը լիներ կոնկրետ եւ սա է։ Մի խոսքով շատ հաճելի պահ էր։ Ինչպես արձագանքեց Մերին, քույրիկը, երբ գիրքը նվիրված էր Անին։ Հաստատ ոչ բացասական, որովհետև այստեղ խնդիրն իրանում է, որ դերասանուհու պատմությունն է ու քանի որ ես էլ այդ մասնագիտությունը ունեմ ու պապան գիտի ես ինչքան եմ սիրում այդ մասնագիտությունը, ինչքան եմ արյան մեջ հոգուս մտքիս, դրա համար է ինձ նվիրել։ Գուցե պապան էլի գիրք գրի ու նվիրի Մերին, ասենք մաման կարասեր ինչի ինձ չես նվիրել, պապան հաստատ կունենար խոսք ասելու, որ քեզ էլ ծննդը շնորհավոր երկր եմ նվիրել, կամ քոնը գրել եմ դեռ չի տպվել պարզապես, որտեղից կարելի է գիրքը ձեռք բերել։ Ինձ թվում է ինչ որ կար գրախանութներում չկա, ես մտել եմ հարցրել, ես մեծ տպականակ չէի ոնց որ ասած պատվիրել, հիմնական մասը ես ստեղծեցի նրա համար, որ իմ մտերիմներին բաժանեմ, որովհետև ասենք իմ նպատակը այն չէր, որ տեսեք ժողովուրդ ես որպես գրող եմ հանդես գալիս, չէ, դա չէր։ Ուղղակի ինչ որ մի պահ էր, որ պետք էր արձանագրել ու դա պետք էր հաստատվի ու դարձավ գիրք։ Թե չէ առանձնապես այսպիսի նպատակ չկար, որ անպայման ինչ-որ մի գրական բան ստեղծվի, ես չեմ էլ ասում, որ ես ասենք ինչ-որ գրող եմ, չգիտեմ ինչ, չէ, բայց դրա մասին մենք դեռ կխոսենք, որտեղ գրող չեք, բայց այնքան բան ունեք գրած, պարոն Բայացյան, որ ինձ թվում է մի քանի ֆիլմի, մի քանի սերիալի դե երգեր էլ չեմ ասում։ Ան մի հատ բան կարող եմ խնդրել, մինչ տեղափոխվենք մեծ սեղանի շուրջ, ճաշենք եւ զրուցենք թատրոնից, կինոյից, երաժշտությունից, ձեր կյանքից, մի փոքր բան այստեղից քո ընտրությամբ կկարդաս։ Այն կարող ես այն ինչը որ բեմադրել եք նույնիսկ այն ինչը որ քեզ շատ հարազատ է։ Ոչինչ այստեղից չենք բեմադրել, առաջ այս գիրքը մի քանի թերթ էր, այսինքն ինքը հետո դարձավ գիրք, երբ որ մի քանի թերթ էր, ինքը մոնոլոգի նման էր ու մի քիչ այլ կառուցվածք ուներ։ Ես շնորհանդեսի ժամանակ հիշում եմ, որ կարդացի, բա ռուսերեն կարդացի, չէ՞։ Չգիտեմ, ոնց որ ռուսերեն կարդացի մի հատ հատված, որ ինձ դուր էր եկել, բայց ես հիմա տենց կարողա տենց արագ չգտնեմ այդ հատվածը։ Այդ ու ցանկացած մի մաս վերցրա եւ կարդա ինչ Լաներից։ Давай հայերեն։ Արի հայերեն կարդանք, այն ժամանակ ռուսերեն կարդացել, հիմա թեկուսա, սպանտաննի, օտարացման երգ երրորդ, վերջապես դու հասկացար, որ ոչինչ չհասկացար։ Դու խոսեցիր մի բանից, ինչից երբեք չէիր խոսում։ Տեսար անթիվ պատկերներ նախկինում ամուր փակված։ Աննկատ նմանվեցիր նրան, ում շատ ատեցիր։ Ընդունեցիր միայն այն, ինչից որ շատ վախեցար։ Մտածեցիր այն մասին, ինչի մասին, որ սուտ կար։ Ու երդվեցիր նրանցով, ում երբեք չէիր հավատում։ Ետ կանչեցիր նրան, ում անընդհատ էիր անիծում։ Սա հետաքրքիր կապ ունի ընդհանուր որ ընթերցես, հասկանալի է իհարկե։ Մեծ հաճույքով։ Շնորհակալություն իմ օրինակի համար, ես առաջարկում եմ տեղափոխվենք մեծ սեղանի շուրջ, շարունակենք խոսել, Անի շնորհակալություն ընթերցման համար։ Այս գրքի հետ կապված մի բան էլ կա, ուզում եմ ավելացնել, երբ ես այս գիրքը ուրեմն ավարտեցի, հետո ես ինքս ամբողջությամբ կարդացի եւ սարքեցի հնչյունային գիրք։ Նույնիսկ ինտերնետում մի քանի դրվագ դրել է։ Իսկ ամբողջովին ներբեռնելու ամբողջովին հնարավորություն կա, որովհետև ամբողջը կարդացել եմ, բայց ես կարծեմ 3 թե 4 մաս ուղակի գցեցի, ասի տեսնեմ մարդիկ հետաքրքրում են թե չէ, ու բավականին շատ լավ սենց արձագանքներ եղավ։ Հետո ասեցի լավ, կտեղադրեմ, հետո անին
Չտեղադրեց։ Ես էլ չտեղադրեցի, Այ, ուտես այ, մնաց։ Դրանով չզբաղվեցի, Այ, այ, բայց չէ, այ։ հիմա կզբաղվեք անպայման։ Խոստանում ես։ Հա, Երբ։ լավ ձևավորած, Երբ։ լավ ձևավորած բան է ստացվել, երաժշտությամբ, սիրուն Հա, գեղեցկան մեջ պատկերացնում եմ։ տեղին էր։ Ես էլ շատ մեծ ոնց որ ասած լավ տրամադրությամբ կարդացել էի։ Բրավո։ Հա, մեկ-մեկ Բրավո, լինի, կընթերցեմ այդպես։ անպայման, արդեն անհամբեր եմ երբեմ սկսելու, շնորհակալություն, դե ինչ, ես ձեզ հատուկ խնդրել եմ, որ դուք առանց ճաշելու գաք։ Այդպես էլ կա, Այդպես է կա։ Նատաշակ։ Շնորհակալություն, դե ինչ անցնենք մեծ սեղանի շուրջ ճաշենք եւ զրուցենք։ Շատ կարևոր է, երբ ընկերությունները ունենում են շատ հագեցած պաշտոնական կայքեր, որտեղից կարելի է շատ ինֆորմացիա ստանալ եւ նույնիսկ գնումներ անել, խորհրդատվություն վերցնել։ Այսօր առանց կայուն եւ լավ կայքի հնարավոր չէ պատկերացնել որևէ խոշոր ընկերություն։ Եվ իմ սիրելի գործընկեր Valan Group-ը իհարկե ներկայանում է հենց այդպիսի կայքով։ Ես առաջարկում եմ Valan Group-ի կայքում ստանալ մեծ ինֆորմացիա եւ որոշումներ կայացնելու համար իհարկե մոտենալ արդեն Valan Group-ի գրասենյակներ կամ խանութ սրահներ։ Եվ ես ամեն անգամ մեծ սիրով նաեւ ներկայացնում եմ ձեզ իմ սիրելի գործընկերոջ հետ կապված որևէ նորություն։ Եվ հիմա էլ մի հատուկ տեսանյութ ենք պատրաստել ձեզ համար, որը սիրով հանձնում եմ ձեր դատին։ Ես հիմա ձեզ ցույց կտամ մի շատ գեղեցիկ խոհանոց, որը պատրաստել է Valan Group-ը։ Խոհանոցը այնքան նոր է, որ տանտիրուհին անգամ դեռ չի հասցրել ձեռք տա ոչ մի դարակի։ Եվ ես այդ սխալը կուղեմ։ Շնորհավորում եմ։ Իմ հյուրերին սկզբում կմատուցեմ ամառային բանջարեղենային աղցան, որի վրա կլինի նաև տապակած ֆետա պանիր։ Հաջորդը կտրում եմ դեղին լոլիկ, շատ հեշտ արդեն կարող եք սուպերմարկետից գտնել։ Սև լոլիկ, նեխուր, թարմ դաղցի տերևներ, նանայի։ Ես տենց էլ չհասկացա, սա վերջը դաղցա թե նանա է։ Թարմ կանաչի, համեմ, սամիտ, խառը ավելացնում եմ դդմի սերմ եւ չամիչ, ավոկադո, վերցնում ենք ֆետա պանիրը, ձողեր ենք դարձնում, թաթախում ենք ալյուրի մեջ, հետո հարած ձվի մեջ եւ չորահացի փշրանքի մեջ։ Տապակում ենք պանիրը շատ տաք բուսայողի մեջ։ Աղ, պղպեղ, կիտրոնի հյութ, ձիթայուղ եւ ավելացնում ենք պանիրը։ Առաջինը փորձելու ենք ամառային աղցան, շատ տարբեր բաղադրիչներով եւ թագուհի բաղադրիչը կարելի է ասել տապակած ֆետա պանիրն է, ես սիրով հյուրասիրեմ։ Պարոն Բայցյան, ես առաջարկում եմ մեր աղցանը շարունակենք վայելել մեր խաղուն գինով։ Այո, անպայման։ Այո։ Այսպես, մի հատ մի չես ստեղծնեմ, եթե տեսնեմ։ Հրաշալի։ Դուք չեք ուզում։ Կարելի
Իմ կա նորմալ։ Ձեր կա։ Ես մի հետաքրքիր բան ասեմ, էլի, Այո։ այս կապակցությամբ միշտ մտածել եմ, ասել եմ հետաքրքիր է, ասում են, այս ինչ արվեստ է, ինչ արվեստ է, բայց խոհարարականն էլ է արվեստ։ Իհարկե։ Ու այս որ ասում են ստեղծագործել է, ես ասում եմ, մեզ են չի որ ինչ որ մի բան կարդաս ու ասես լավ, այս դրեցի, այն դրեցի, տեսի, մեջը մի քիչ միտք ես դնում, ֆանտազիա ես դնում, ճաշակ ես դնում, էմոցիա ես դնում, ու ինքը ստացվում է, այն ինչ որ կարող է դու էլ չես սպասում, ավելի շուտ ինչ որ պատահական մի բան, բայց Այն մի բանը, որ ասենք ինքը դրական բան է տալու, միանշանակ, ես միշտ ասել եմ, երբ որ ուզում ես մարդու հետ նստես խոսես, պետք է անպայման սեղանի շուրջ նստես, ուտելով խոսես, որովհետև երբ որ մարդ չար է, նա չի կարողանում, ծամիկ ուլտա ոչ մի բան չի կարող։ Նա պետք է հանգստանա, որ այդ հանգիստ վիճակում նա կարողանա վայելի ուտելիքը։ Կարևոր բան է։ Համաձայն եմ, փորձենք։ Փորձեցինք։ Ես ուզում sense միքսեմ։ Մի քանի համ։ Թույնա, ոչինչ որ տենց եմ ասում։ Ինչա՞։ Թույնա։ Ես մի հին թեմա եմ ուզում արծարծել։ Իրականում չէի անդրադառնա այս թեմային, եթե երեք իմ ընկերներից մեկը ով իմացավ, որ մեր տուն հյուր է գալու, ինձ չասեր այս հարցը։ Այդ աղջկա խալը իսկական է, խոսքը վերբարացներ հեռուստասերիալից Համեստի կերպարի մասին է, որտեղ հիշում ենք լավ մեծ խալ կար դեմքի վրա, եւ մինչեւ այսօր փաստորեն անի մարդիկ դա դեռ հիշում են։ Չես հոգնել այդ թեմայից։ Եթե հիշում են, միշտ ասում եմ, ուրեմն ինչքան լավ եմ ամեն ինչ արել։ Այդ ամենալավ պատասխանն է, իրանց արձագանքները, բայց չի խանգարում։ Սովորել եմ արդեն, ընտելացել եմ երևի, տենց ասեմ։ Մինչև այսօր այն որ պապայի հետ տեղ էին գնացել ու էլի ինձ մոտեցան, ասեցին ոնց դա իսկական չէր։ Այստեղ խնդիր չի դա ուղղակի մարդիկ մտածում են, հավատացել են, որ այդ կերպարը իրականում գոյություն ունի ու չեն ուզում հավատալ, որ ինքը չկա իրականում։ Այդ չգիտեմ, լավ գնահատական է, ես այդպես եմ կարծում, որ տարիներ անց ոչինչ չանելով մի ինչ որ տենց կերպարով ու բավականին արտահայտված, ինքը էմոցիոնալ, շատ մի խոսքով վառ կերպարեր հիշեն։ Բոլոր դերասանուհիները հատկապես այն նախագծերում, որոնք գիտեն, որ շատ է տարածվելու, նախընտրում են խաղալ գեղեցիկ կերպարների։ Սում հասկանամ ինչ տենց համարձակություն էր, էլի, չվախենալ եւ կերտել այդպիսի կերպար, որը գեղեցկության ամենա տենց բան չափանիշներին չէր համապատասխանում, պատկերացումներին չէր համապատասխանում։ Վախենալու չէր գնալ այդ համարձակքային։ Բացարձակ, այստեղից եկավ մի հատ կոմենտ մեջ բերեմ, որ գրել էին ոնց էս սիրուն մարդ այս գեշ աղջկա պապան, հա, այսինքն իրանք իրականում ես դրա վրա վիդեո ստեղծեցի։ Այս սիրուն մարդը այս գեշ աղջկա պապան, հա։ Կարող եմ ինչ որ բառերով սխալվեմ, բայց այդ էր իմաստը։ Գեշը գրած էր հաստատ։ Ու դրանից ծնվեց մի հատ էլի տենց վիդեո պապայի հետ, որ մենք անդրադարձանք դրան, քանի որ մարդիկ մտածում են, որ հենց այդ մարդն է իրական, ոնց ինքը իր աղջիկն է։ Ինձ երբեք խնդիր չի եղել խաղալ ինչ որ ասենք կերպարներ, որոնք հա քեզ տգեղացնում են, քեզ մեծացնում են, անճորնիացնում են, չգիտեմ, չաղացնում են, նիհարացնում են, մի խոսքով ինձ համար դա խնդիր չի, որովհետև դա ամենաբարդ խաղալու թեման է, այսպես ասեմ, կերպարներն են, քանի որ ես ընդհանրապես չեմ մտածում, ես ինչպես կերևամ էկրանից, այսինքն ես չեմ մտածում, որ ես սիրուն երևամ, եթե պետք լինի սիրուն երևամ, ես սիրուն կերևամ, խնդիր չկա, եւ ամեն ինչ կանեն, եւ օպերատորները, եւ խումբը, բայց եթե պետք է որ դու երևաս կերպար, այդտեղ արդեն սիրունության մասին չես կարող խոսել։ Հասկացա։ Պես որ չեմ ասում, արտաքին տեսք, ձայն
Չէ, ամեն ինչ։ Տեսակ, որ այս աղջիկը խալ չունի եւ ընդհանրապես այդ կերպարի հետ առնչություն չունի, կերպար էր, որը խաղացել է, անցել է, գնացել, բայց մոտ մի 18-19 Հա, երկար գնացել է բավականին, հա, վերվարածները։ թվերով չենք հիշի, բայց ամենաերկարակյաց աղջիկս մեծացավ այդ նախագծի ժամանակ, էլի, չհասկացա, երբ դարձավ 20 տարեկան, 21։ Մեկ որ Անի հետ խոսում ենք, Անի ջան, ասում էի, մեր հանճարեղ ուրեմն Պեպոյի այդ ստեղծագործության մեջ ամենահիշվող կերպարը Մարգրիտն էր։ Ասում եմ, տես բան չես կարող անես։ Իրոք դա ինչ որ մի հատ այնքան հիշվող բաներ, ասում եմ, հեչ վատ մի զգա քեզ, ասում եմ։ Մարդ պետքա ուրեմն երևի դերասանի վարպետությունը տղել երևում է, որ ինքը չի խուսափում, ինքը խույս չի տալիս, որ վայ, չէ, ես անպայման էսպես կանգնեմ, այնպես կանգնեմ։ Ու ես անդադ Մարգրիտին հիշում եմ, ասում եմ, նույնիսկ գտել էինք ու նայում էինք, ասում եմ, Անի նայի, ասում եմ, չի վախում ինքը երևա տգեղ, գեշ, վանող, թե խոսքով, թե իր արտաքինով բան, բայց ասում եմ, տես ինչքան հզոր կերպար էր։ Պարոն Բայացյան, ինչպիսի փոքրիկ էր Անին։ Անին շատ լավն էր, Անին շատ սպորտային անձնավորություն ա եղել, ասեմ, որ Անին եւ իմ երկու դուստրերն էլ 4-5 տարեկանից գեղասահքի էին գնում, իրանք շատ շնորհք ունեին այդ բանով ու սպորտային էին երկուսն էլ, հատկապես Անին, ինքը ուժային գեղասահքը ճիշտ է, ինքը շատ նուրբ սպորտաձև է, բայց ուժային բաներ շատ կա։ Անիի մոտ շատ լավ էր ստացվում, դա նույնիսկ մրցումների էին գնում, եղել ենք, ասենք, գնացել են դուրս, Դանիես գնացիք, հա, մի խոսքով այսպիսի բաներ ու ես էլ չէի ափսոսում իմ ժամանակը, մանկապարտեզից վերցնում էի իրանց ու վազելով գնում էինք։ Դուք հասցնում էիք զբաղվել երեխաներին։ Առավոտյան ժամանակ ունենում էի, բայց երեկոյան չէ։ Առավոտյան մինչև կեսօր։ Եվ բաժանել էիք առավոտյան դուք զբաղվում երեխաներով։ Հետո կինս արդեն աշխատանքից գալիս էր ու նա էր արդեն իրանցով զբաղվում, բայց երեխեքով, բայց մենք լավ կիսել էինք, հետո երեխեքը շատ ինքնուրույն էին։ Մենք այդքան խնդիր չենք ունեցել։ Այն գլխից էլ ասենք փոքր ժամանակ էլ ասենք մենք իրանց ոչ մի բանում չենք ասենք, ես չանես, այն չանես, այդպես բաներ չկար մեր մոտ, եթե վտանգավոր բան չի, էլի բնական։ Հետո սպորտից եկող դիսցիպլինան դա սպորտը լավ կոփել էր իրանց, ինչ որ բան կար, սենց առավոտյան արթնանան, ինչ որ սենց մի խոսքով, դե մարզումներն էլ օրու մեջ էր համարյա։ Սպորտների էին գնում ու մենակ։ Հա, գնում էին սպորտների, հա, գնում էին տենց ու ես ասեմ, որ այդ տարիքում ոչ մի խնդիր չի եղել, ամենամեծ հարցականը եղավ այն ժամանակ, երբ Անին արդեն դպրոցը ավարտում էր ու ասեց, ես մի խոսքով գնում եմ թատերական։ Ասի, մենք քեզ ինչ ենք արել, որ դու գնում ես թատերական։ Մենք ուտից սկսվեց, թե որ հետո սենց է, եթե մարդ ցանկություն ունի, եթե նա սեր ունի, իրան արգելել դա հիմարություն է ուղղակի։ Ասեցինք ուրեմն վсё, այն որ ասում է կարտիցի բև ռուկի գնա, հանգիստ գնա, ոնց կանես, ու հետո արդեն ստացվեց, որ մի քիչ իմ շատ լավ բարեկամ, շատ շուտվանից էի ճանաչում Կարան Ջանջուղազյան։ Չէ, Կարան Ջանջուղազյան չէ, որ շատ լավ բարեկամ։ Բարեկամ։ Հիշի։ Ինչ էր անում, ինչով էր Դավիթը։ Դավիթ Հակոբյան ու գնացինք շատ լավ ազնվորություն չտեսնված, այն ոնց որ ասած դեռ շատ հերու գնանք, այն մանկական պատանեկան տարիներից ասենք, գիտենք, շփվում էինք, ճանաչել ենք, մի խոսքով եւ ինքը շատ կարեւոր բան կատարեց, մասնակցություն ունեցավ Անիի այդ սկզբնական այդ պահին, որ նա պետք է ուրեմն դե էտուդ են պատրաստում եւ այլն, եւ որ ասենք նա դա ցույց տար, պատրաստվեր եւ ընկալեր եւ հասկանար այդ պահն է, երբ որ դու սկսում ես աճել որպես ապագա դերասան եւ Կարինե Ջանջուղազյանն էլ շատ մեծ մասնակցություն ունեցավ դե հետո որ ինքը արդեն մտավ այդ ասպարեզը ինձ համար այն էր որ ես ուրախանում էի որ մարդ իր սիրած գործով ազբաղվում Արմ բայց դուք այնքան արագ հասակ ուսանողություն ես մանկությունից հարցեր ունեի հա ասեք մանկություն խնդրեմ շատ կարեւոր տեղ է մանկությունը կարեւոր տեղ է մանկությունը մի վարքյան սովորաբար ամենանուրբ թեմաների մասին ամենատենց քնքուշ հիշողությունների մասին միշտ չի որ ծնող եւ երեխա արդեն մեծ տարիքում հասցնում են խոսել նորից վերհիշել եւ այլն
Եվ բաներ կա, որ մեծ տարիքում, երբ որ մի անգամ հայրիկդ կամ մայրիկդ պատմում, զարմանում ես, ասում ես, լավ, բա ինչ չէիր ասում այսքան ժամանակ, չէ՞, այդպես լինում է։ Կա ինչ-որ բան անի մանկության հետ կապված, որ առիթ չի եղել, որ իրեն պատմեք, կամ գուցե էմոցիաներ էին, զգացողություն, անհանգստություններ, որ այդ դրա մասին չեք խոսել երբևէ։ Դե ես ընդհանրապես ասենք տենց հարց չկար, որ մենք միասին չքննարկենք, միշտ շատ բաց է եղել այդ ամեն ինչը, բայց մի բան կար, որը ես հերվից որպես դիտորդ նայում եի եւ Անին միշտ ասում է, Անի ջան, ասում է, այս ասպարեզում ճիշտ է դու համեստի դերն ես ընտրել, բայց համեստ չլինես, որովհետեւ այս ասպարեզը համեստ մարդկանց կոխրջում է, ոտնահարում է, այսինքն սա այնտեղն է, որտեղ դու պետք է ինքդ էլ ասես, թե դու ով ես, սա պարտադիր է, պետք չի, որ բոլորը ասեն, դու էլ պետք է ասես, այն մակարդակի, ինչին դու արժանի ես։ Այս նման բան օրինակ լավ կլիներ, եթե ասենք մի քիչ հետ գնայինք, փոքրուց ես դա ավելի սենց ինտենսիվ բան կներարկեի, որ ասենք ես միշտ սիրել եմ բարի եւ համեստ մարդկանց, շատ եմ սիրել, հիմա էլ շատ եմ սիրում, բայց միշտ չի, որ այդ հատկությունները մարդուն օգուտ են տալիս։ Նա շատ ժամանակ ուղղակի տուժում է եւ անընդհատ անverջ ինչ որ անverջ ոնց որ թե անտեսվում է, շատ բաներ կա դրա հետ կապված։ Ես համարում եմ, որ պետք չէ այդպեսին լինել։ Այս ասպարեզը այսպեսին է։ Ուրիշ աշխատանքի մեջ գուցե եւ այդ ամենը պետք չի։ Դե բայց դա էլ եք դուք ավելի ուշ եկել այդ մտքին, քան կարող եք այն ժամանակ խոսել։ Մենք բոլորս ինչ-որ մի կետից սկսած ենք հիշում մեր կյանքը, հա, ոմանք 3 տարեկանից, ոմանք 4 տարեկանից, եւ այն դեմքերի, ովքեր շրջապատում են մեզ, կրկին հիշում ենք սկսած այն ժամանակվանից, երբ որ մեզ ենք հիշում։ Այ կարող ես հիշել, պապային հիշելու այդ քո առաջին շրջանը որն է եղել, ինչպիսին ես հիշում դրան, առաջին ես քո հիշողությունների սունդուկից։ Ավելի շատ հիշում եմ հենց մեր սպորտի այդ երասախի գնալու պահից, ինչի որ մենք 5 տարեկան էինք, այնպես չի, 4-5 մանկապարտեզից ենք գնացել, այդ ես հիշում եմ շատ լավ, պապային հիշում եմ կլեչը տեգեպկայով։ Այդ sense մի հատ սև կուրտկա ուներ, պապ հենց այն եւ վաղն ամեն ինչ կսկսվի նորից, այդ տեսալովակի մեջ այդ կուրտկան կա։ Բայց ոչ քաչալ, այդ հաստատ, ինքը sense խուճուճիկ մազեր ուներ։ Այո, խուճուճ մազեր ուներ։ Շատ նմանացնում է Պուշկինին, եւ կասում է պապ, որ Պուշկինը լինես, նկարներ կար, որ շատ նման է։ Մի խոսքով, կերպար որպես այդ այնց հիշում եմ պապային, որ ինքը մեր գեղասակի ժամանակ, որ մենք մարզվում էինք, պապան երաժշտություններ միացնում, հավես երգեր էր բերում ու տենց սուլթանասունականների հիթերից, բաներից տենց միացնում էր, մենք պարապում էինք ու մենք ունենք վիդեոներ, որտեղ պապան հենց այնտեղ կանգնած է ու մենք մարզվում ենք հավես երգերի տակ։ Շատ ինքը սենց մեր պարապմունքների հետ եմ իրան շատ հիշում ամենասկզբնական շրջանը, որտեվ անընդհատ ինքն էր մեզ տանում բերում, ավելի սենց փոքր չեմ հիշում, արդեն նկարներով բաներ սենց որ նայում ես, ասես վայ հա ես հիշում եմ, ստեղ ինչ որ դրվագ եմ հիշում, մի խոսքով պապան միշտ սենց այդ օբրազով, այդ կերպարով եղել է իմ համար կեպկոյ։ Հալվադե բան է, որտեվ այդ ոլորտի մարդիկ միշտ չի որ ժամանակ են ունենում, պարոն Բայացյան, մենք 80-ականների սերունդ ենք եւ հաղթահարել ենք 90-ականներ, բայց այդ 90-ականները հաղթահարելու հնարավորության մեջ եւ հաղթահարելու մեջ նաեւ եղել է ձեր մասնակցությունը, որովհետեւ ես հիշում եմ, որ այդ թվերին բավական է մի երգ արձագանքից, մի նոր նյութ, դե տեսահոլովակ չասենք, հա այն ժամանակ տեսա, չնայած առաջին տեսահոլովակները հենց դուք եք արել երևի թե։ Եվ իսկապես այդ ես այն օրը փորձում էի պատմել իմ աղջկան, ինչպիսին են եղել 90-ականները, այդ երաժշտությունը, այդ հավաքները, չէի կարողանում, որովհետև այդպես է, չէ՞, նույնիսկ որ երազ ուզում ես պատմել, մի կարևոր բան կա, չես կարողանում արդուն փոխանցել, ամենակարևորը չես կարողանում փոխանցել։ Նույնն էլ 90-ականներն էր։ Այդ ձեր 90-ականները ինչպիսին էին։ Դե ես ասեմ, որ ես ինչքան ինձ հիշում եմ, ես միշտ էլ իմ գործին
նվիրված եմ եղել, այնպես չի եղել, որ հա, այս անեմ, որ փող ունենամ, անեմ, որ էսը լինի, կամ փառք ունենամ, բան, այդպես բաներ չի եղել։ Եվ առհասարակ ասում ենք զբաղվում եմ այդ գործով, որտեղ ես սիրում եմ եւ ուզում եմ անպայման, որ դա ուզում եմ, եթե ես հաճույք եմ ստանում, ուզում եմ այդ հաճույքը կիսվի ինչ որ մարդկանց հետ կիսվի, որտեղ ինչ իմաստ ունի մի բան անել, եթե դու միայն քեզ համար ես անում։ Չես ուզում, որ մարդիկ էլ ապրեն այդ լավ գեղեցիկ զգացմունքներ ունենան։ Եվ շատ բաներ անվում էր այդ ժամանակ, ես ամենակարևոր բանը ասեմ, ուրեմն 90-ականներին մի հետաքրքիր ժամանակ ստեղծվեց, երբ որ ընդհանուր եւ ոչ միայն Երևանում դե պատերազմ էր, հետո շատ սառը ցուրտ տարիներ էին, մի խոսքով չանդրադառնամ դրան, վակուում էր, դատարկություն էր, կատարել դատարկություն էր, ոչինչ չկար, ու այս մեր երիտասարդները իրականում ոչ մի բան չունեին, որ իրանց ինչ որ պահեր կամ հետաքրքրեր, ոչինչ չկար։ Այդ ժամանակ ուրեմն մենք արդեն ստուդիան այսպես կազմակերպեցինք, պատրաստեցինք Գեղիշեի հետ եւ որոշեցինք, ասեցինք, արի ձեռք մեկնենք, լավ շնորհքով երիտասարդներ կան, օգնենք թող այս երիտասարդներ, որովհետեւ իրանցից լավ իրանց ժամանակին համապատասխան երգերաժշտություն ոչ մեկ չէր անի, իրանք պետք է անեին։ Եվ մենք իրանց հնարավորություն տվեցինք եւ ձայնագրություններ էինք անում եւ փորձում էինք ու դա անվում էր բացարձակական վճար ու անում էինք այսպես լսում էինք մարդուն, տեսնում էինք որ մի հետաքրքիր բան կա, տեսնում էինք որ նա շնորհքով է եւ ասում էինք անպայման պետք է այս մարդուն օգնել եւ այդ մարդկանց շատ էին օգնեցինք։ Հետո ովքեր էին շատերն էին, հիմա պետքա որ անվանականը մենք հնչեցնենք, այն մարդիկ չէ, դե իրանք շատ լավ գիտեն, իրանք գիտեն ու այնքան քիչ էլ չէին, ասենք 1 3 4 5 հոգի չէին, որ ասենք թվարկեմ, շատ էին ու հետո էլ երբ որ արդեն մենք ստուդիայի բազայի վրա ստեղծեցինք նաև ռադիոկայանը, այդ ռադիոկայանի խնդիրներն էլ շատ հետաքրքիր էր, ես էլ մտածեցի, ասեցի, որ լավ կլինի, որ ասենք մենք ընտրենք երիտասարդներին, լավ կլինի, որ դրանք լինեն ուսանողներ, դե բնական է, որ մի քիչ կիրթ լինեն, գրագետ լինեն, այդպես չի, եւ ընտրեցինք բավականի լավ անձնակազմ, հետո այդ անձնակազմը տարածվեց, շատացան, գնացին տարբեր հեռուստակայաններ, հետո ռադիոներում էին աշխատում եւ մեզ մոտ էին աշխատում եւ մենք բավականի լավ գործ արեցինք, ոնց որ թե մարդկանց այդ անգույն այդ ժամանակաշրջանը մի քիչ ուզում էինք մի քիչ գույն տայինք, որ գեղեցիկ լինի, ջերմություն տայինք այդ սառը շրջանը, որ ոչինչ չկար բացարձակ եւ համերգներ էինք անում եւ Հայաստանով մեկ շրջագայության էինք գնում, այն ժամանակ շատ այնպես ասում են այն փիստարիների նույնիսկ երիտասարդներին հավաքեցինք, նույնիսկ գնացինք Արցախ եկանք, մի խոսքով։ Ես ուզում եմ ասել, որ ամբողջ մտադրությունը այն էր, որ մենք մեր կյանքը գեղեցկացնենք, որ կյանքը լավը լինի, որ գրավիչ լինի, որ մարդիկ ցանկություն ունենան այստեղ ապրեն, որ ցանկություն ունենան այս երկրում ընդհանրապես իրենց գործունեությունը ծավալեն, հետո որ մեր երիտասարդները խիղճ չմնան, եթե կան, ասենք տարբեր երկրներում, որ երիտասարդներ են, նրանք բավականի լավ անուն են ձեռք բերում կամ ասենք լավ ստեղծագործություններ են ներկայացում, մերոնք էլ ինչքան որ հնարավոր է ցույց տային։ Մի խոսքով մենք ստեղծում էինք հնարավորություն, որ այդ մարդիկ իրենց ցույց տային։ Ու այդ խնդիրը մենք բավականի ես կասեի պատվով էին կատարում, այնպես չէր, որ ասենք ինչ որ ընտրովի բաներ էր լինում։ Եվ ես այդ տարիները 90-ականները այդպես էին ինձ մոտ տպավորվել, մենք այնքան ակտիվ էինք աշխատում, որ այդ ցուրտը մեզ չէր խանգարում եւ այնքան ակտիվ էինք, որ այդ վակուումը կարողանում էինք ճեղքել եւ դուրս գալ ինչ որ միտեղ, որտեղ ամեն ինչ շատ ավելի գեղեցիկ էր ու ամեն ինչ շատ մարդկային էր, այսպես։ Անդուգնես քո պատմությունը արձագանքի հետ կապված հիշողություններ, դեմքեր, որովհետև ձեր տունը հավաքատեղին է եղել այդ ամեն ինչի։ Այդտեղ է ստեղծվել շատ բան, այդտեղ են գրվել շատ երգեր, այդտեղ են մշակվել շատ համերգներ, տեսահոլովակների նկարահանումներ, եւ երեխաները միշտ են կողքի ակտիվ դիտորդներն են։ Մենք անընդհատ այո պատտվում ենք։ Ես չգիտեմ, մենք խանգարել ենք ձեզ։ Չէ։ Ձեզ չէին նկատում։ Իրանք շատ այնպես մեր մասնակցություն էին
ցուցաբերում, շատ դե իրենց տարիքին համապատասխան, հետո ավելի ակտիվացան եւ շատ լավ ինտեգրվում էին եւ ես հիշում եմ, որ շատ հարցերում մենք իրանց օգտագործում էինք ու շատ լավ պատվով իրանք այդ ամենը անում էին եւ համերգներին են մասնակցել եւ կլիպ էինք նկարում եւ այդ կլիպների նկարահանմանն էին մասնակցում, ես ասեմ, որ իրանք էլ էին շատ ոգևորվում եւ իրանք սիրում էին այն գործը, որ մենք էինք անում, իրոք սիրում էին, այնպես չէր, որ ուղղակի այսպես ձևի համար էր, հետո երբ որ ռադիոն առանձին ռադիոն սկսեց արդեն եթեր դուրս գալ, դա 97 թվականներ եւ հետո 97-ից սկսած անին ռադիոյում բավականին լավ կամ 2000-ից ինքը լավ մասնակցություն ուներ եւ ծրագրեր էր անում եւ ես շատ կասեի, որ ես շատ գոհ եմ, որ մեր երեխեքը մասնակցել են այդ նրանք ձևավորվել են դրա համար։ Այո, համ ձևավորվել են, համ էլ նրանք ինչ որ հարցում մեզ օգնում էին, որովհետև եթե մեր հարազատները մեզ չհասկանային, չոժանդակեին, բաով պիտի մեզ հասկանան, այսպես։ Անիչ հիշողություն ունես։ Հիշողություններ շատ են, շատ տպավորված հիշողություն են, երբ որ պապայենք ընկերներով, խմբի ընկերներով հավաքվում էին մեր տանը, երեկոյան հիմնականում, երբ որ ոչինչ չկար անելու, կար ֆիլմ դիտելու ժամ։ Իրանք հավաքվում էին, արևածաղիկ էին շրթում, նայում էին ֆիլմեր, մենք պարկում էինք քնելու ու մեր դռները, մեր սենյակի դռները միանգամից գնում էր դեպի հյուրասենյակ ու սենց բացովի փակում են ավտոբուսի դռներից էր պապան էր սարքել ու այդ դուռը սենց փակում էին այդքան հատվածը, բայց մենք լսում ենք, ես հիշում եմ, որ ես սիրել եմ, միշտ սիրել եմ հեռուստացույցի ձայնի տակ քնել, որովհետեւ սովորություն է դարել։ Եթե իրանք չէին նայում, տատիկս մինչև գիշերվա 1000-ը նայում էր։ Ու ես էլի այդ ձայնով քնում եմ։ Լռության մեջ չէի սիրում քնել, չէի կարողանում, չգիտեմ, փոքր ժամանակ տենց բաներ ունեի։ Շատ լավ հիշողություններ կան ստուդիայում մենք գրեթե մեծացել ենք ստուդիայում, երբ որ միտեղ գնում ենք, որտեղ կա վահանակ եւ այլն sense ինչ որ գործիքներ, պատկերացրա ստուդիա, ռայալ, ինչ ասես չկա, միկրոֆոններ, մենք որ ինչ որ տենց տեղ են գնում հիմա, նույնիսկ ես որ sense գնում եմ, մելանխոլիայի մոտ գալիս, ես ընկնում եմ մանկության գիրկը, հիշում եմ, որ մենք այդ պատերի մեջ ենք մեծացել, այնքան բան գիտենք, որ մենք ոչինչ չենք սովորել, բայց այնքան են խոսել, այնքան են շփվել այդ նույն ձայնագրություններին, որ ներկա են եղել, այդ ամեն ինչը նստածուն որ մենք գիտենք։ Ինչ հետաքրքիր է, ինչ հաճելի է։ Այս պուլտա, էսա, ասեմ, հա, ես գիտեմ։ Դա խնդիր չկա։ Այդ պահերը այդպես։ Հետո գնում ենք, բացի նրանից ես ֆլեյտա եմ նվագել, ավարտել եմ ֆլեյտայի դասարանները, երաժշտական դպրոցը եւ երբ որ գնում էինք ստուդիա, այնտեղ կային թմբուկներ։ Ու всё, մեզ միած սովորացրեք, մենք ոնց ենք թմբուկ նվագում։ Ու սկսում են այդ թմբում, մենք սկսում ենք դան։ Այսինքն ամեն ինչ դաշնամը ռայելը բացում ենք, մեծ ռայել էր, չէ՞։ Հսկա, մենք փոքր ենք, ինքը հսկա էր մեր համար։ Բացում ենք, սկսում ենք նվագել։ Հիմա էս անենք, մտնում ենք այն խուցասում ենք, մենք ասենք մի խոսանք դուք լսեք։ Մի խոսքով խաղում էինք, մենք խաղում էինք, բայց այդ ամենի մեջ մեծանում էինք ու շատ տաք է, որ այդ հիշողությունները շատ տաք է։ Ես առաջարկում եմ մատուցեմ երկրորդ ուտեստը, փոխեմ գիրի։ Տաք է ուտեստը։ Այո, եւ շարունակենք զրույցը, ինչ հաճելի, ինչ հետաքրքիր հիշողություններ են ու շնորհակալություն այդ հիշողությունների մի մասնիկը դարձնելու համար։ Այո։ Իմ սիրելի հյուրերին, որպես երկրորդ տակուտեստ մատուցելու եմ սնկով, սերուցքով եւ բրնձով տակուտեստ հետնել հավի կրծքամիս։ Ինչ է ինձ պետք։ Նախ ասեմ, որ ընտրել եմ 4 բրինձների խառնուրդը, մի անգամից հենց տուփի մեջ կգտնեք պատրաստի այս խառնուրդը, կարմիր բրինձ, սև բրինձ, դեղին, սպիտակ, շատ առողջարար է եւ ինձ դուր է եկել, որ Բրավոլի ընկերությունը իր փաթեթավորումը
թափանցիկ է անում, այսինքն դու կարողանում ես տեսնել, թե ներսում ինչ է թաքնված եւ ապրանքը ինչպիսին է, եւ չես բերում տուն եւ զարմանում, թե ինչու է տուփի մեջ այսքան վատը ամեն ինչ։ Բրավոլին նոր եմ բացահայտել, ասեմ, որ բավականին հարուստ ընտրանի ունի եւ ունի առանձին բրինձները։ Օրինակ, վերցրել եմ նաեւ կարմիր բրինձը, մեկ անգամ խոստանում եմ պատրաստել, կարմիր ոսպը, ապուրների համար նախատեսված հատիկեղենի միքսը, կրկին շատ հարմար է, որ ոչ թե ինքդ խառնես, այլ արդեն պատրաստի վերցնես միքս տարբերակը եւ բարձեցի, որ Բրավոլին ստեղծվել է ռուսական յարմարկա ընկերության կողմից, ինձ համար վստահելի ընկերություն է։ Այսպիսի նոր հետաքրքիր պուպուշ պրոդուկտ ունեմ, անցնենք գործի։ Ինչ եմ անում։ Նախ ջուրը պետք է եռացնել։ Եռացող ջրին ավելացնում եմ աղ, բրինձը ավելացնում եմ։ Քանի որ դեռ մի կես ժամ էր բրինձը պետք է եփվի, այժմ տապակեմ սունկը, ինձ անհրաժեշտ է ձիթայուղը տաքացնել, տապակում ենք սոխը եւ սխտորը, կտրատում ենք սունկը, համեմում ենք սոխը եւ սխտորը սև պղպեղով, կարմիր պղպեղով, ավելացնում եմ սունկը, ավելացնում եմ մանրացրած մաղադանոս, պատրաստ է, տեսեք ինչ հատ բրինձ է ստացվել, Դե հենց այնպես չէ, որ սիրում է Megafood ընկերության բոլոր այն պրոդուկտները, որ Megafood-ն է ներմուծում, որովհետև երկար աշխատանք են տանում նրա համար, որ ընտրեն լավագույն բրենդերը, լավագույն բրենդերի լավագույն մթերքները եւ ներմուծեն Հայաստան, որովհետև շատ կարևոր է, որ ընկերությունը միշտ պահի իր որակը եւ դու հասկանաս, որ եթե օրինակ Megafood-ն է ներմուծել, ապա միանշանակ խոսում ենք լավ եւ որակյալ պրոդուկտների մասին։ Շնորհակալություն։ Եվ ավելացնում եմ սերուցք։ Եկավ պահը մատուցման։ Պարմեզան մատուցում եմ հավի կրծքամսով։ Ինչ գեղեցկություն է։ Շատ սիրուն է, վստահ եմ համել չասեմ։ Մենք փորձելու ենք բրնձի միքս է, 4 տեսակի բրինձ, պատրաստված սնկով եւ սերուցքով եւ հետը հավի կրծքամիս։ Առաջարկում եմ վայելենք Արմենիա վայն ընկերության Երևան սպիտակով, անապակ գինի է, կանգուն եւ ռկացեթելի խաղողների բլենդը, պիտի որ շատ լավ համադրվի նուրբ սերուցքի հետ։ Այսպես անենք։ Հավասար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Դե։ Մարիա Խորժակ։ Նեցի, Մարիա Խորժակ։ Վայ, ով է սարը։ Չէ։ Շանա։ Հա, սարը սենց շատ լավ է։ Տակ։ 3 տեսակ բրինձ։ 4։ 4։ Այո։ Կարմիր, սև, դեղին եւ սպիտակ։ Վայրի բրինձները։ Հա։ Սիրեցիր։ Կարո՞ղ վաղն եկամ ձեր դուք։ Այո, խնդրում եմ։ Ինչ է։ Անի։ Առանց բանի նկարահանման։ Այո։ Ուսմա վաղն էլ կա կարող է։ Վարչի։ Ուտեստը թե Անիի գալը։ Անի գալը։ Ուտեստը լավ է։ Անի գալը արդեն մի տեսակ։ Միշտ հաճելի է։ Հիշողությունների մասին խոսելը միշտ հաճելի է, հիշողությունների գիրկը ընկնելը նույնպես հաճելի է, բայց շատ կարևոր են մեր օրերը։ Անի, ես հիանում եմ քո ակտիվությունով։ Ինչպես ես դու հասցնում 3 երեխա, թատրոնը, կողքից նախագծեր եւ հիմա այդ բլոգ։ Մի հատ ասա տեսնեմ 24 ժամվա մեջ դու ո՞նց ես դասավորում այդ ամեն ինչը։ Բայց մի բան մոռացել ես։ Որը։ Ամուսինը։ 3 երեխա, ամուսինը։ Նորից ենք սկսում։ 3 երեխա, ամուսին, Այո։ թատրոն,
Թատրոնը ամենադաժաններ է ամեն ինչի մեջ։ Չի ես թատրոնն է ավելի թե ամուսինը ավելի ժամանակատար։ Գնացինք առաջ։ Եվ բլոգը ինչպես ես հասցնում 24 ժամվա մեջ։ Ասեմ, որ եթե շատ ավելի կազմակերպված լինեմ, ավելի շատ բան կհասցնեմ։ Լուրջ եմ ասում, պահա լինում, որ ես մտածում եմ, որ ես հիմա բաց եմ թողնում այս պահը ու կարող եմ այս հրատեղը այս էլ անել։ Հաստատ ավելի հաճելի է, երբ որ ակտիվ ես, շարժվում ես, ինչ որ բաներ ես մտածում, ստեղծագործում, թեկուզ չստացվի, բայց ինչ որ ստեղծագործական sense թեմայի մեջ ես, արդեն երևի թե կլինի մոտավորապես 4 տարի, ինչ ակտիվացրել եմ իմ բլոգը։ Այսինքն մինչև դա սովորական, ասենք, մի հատ, երկու հատ, երեք հատ ինչ որ տենց ֆոտոներ, բաներ շատ քիչ։ Բլոգ Չէր, բայց մի օր սենց ասեցի, աղցանն էի ուտում, ասեցի մի հատ նկարեմ հավեսա ու խոսամ համովա թե չէ։ Ու այդ պահից սենց սկսեցի, ասեցի կվարեմ, այդ ես չթողարկեցի, դա չթողարկեցի, բայց պահեցի, տեղից եկավ։ Իսկ ամենաբուրըն շրջանը սկսվեց մարզումներով, երբ որ տղայս ունենալուց հետո մոտավորապես տենց մի տարի ու կես անցել էր, ես հասկացա, որ ես պետքա գամ իմ հին կառուցվածքի, որտեղ պետքա վերադառնամ թատրոն ու թատրոն չեմ կարա լինեմ ոչ իմ ֆորմայի մեջ։ Ինձ հաճելի չի։ Խնդիրներ չունեմ կառուցվածքի, կարող է եւ մի քիչ պլյուս, մինուս կապ չունի։ Ու սկսեցի մարզվել ու ամեն անգամ, երբ որ ես երեխաներից հետո փորձել եմ նիհարել, ամեն անգամ տեստ եմ արել նոր մարզաձևեր։ Այս անգամ ես բախվեցի թայչիին եւ ասեմ պապայից լսած, փոքր ժամանակ տեսած, գիրք մեր տանը կար, փոքր ժամանակ այնց տանտի Ջուանին, որը պապան ուսումնասիրում էր, անում էր, մեկ-մեկ ասում է Ես ինչ տարօրինակ շարժումներ ա որ անում ես բան, բայց այդ տարօրինակ շարժումները 4000 տարվա կյանք ունեն ու հիմա ես դրանով եմ տարված, դրանով եմ մարզվում, իմ մարզումներով կիսվում եմ, շատ լավ արձագանքներ կան, բայց դրա հետ մեկտեղ նաև իհարկե թատրոնային իմ անցուդարձով եմ այո կիսվում, կինո, մի փոքր հատված տուն, live content շատ չէ բանում, դա ավելի տելեգրամյան sense մտերմիկ զրույցի մեջ եմ թողել այդ live content-ը, այստեղ որոշ բաներ չեմ ցույց տալիս։ Մի խոսքով այդպես, բայց ինձ շատ ա դուր գալիս, որովհետև տեղա, որտեղ ես էլի ստեղծագործում եմ։ Ես կիսում եմ նրանով, իմ բլոգը մի բանի մասին չի։ Ես կիսում եմ նրանով, ինչ որ ես անում եմ, ինչ սովորել եմ, ինչ սովորում եմ, ինչ կարող եմ անել, ինչ կարող եք ինձնից սովորել։ Իմ կարծիքով եմ կիսում, դա այն հարթակն է, որ ես կարող եմ կիսվել իմ կարծիքով եւ ոչ մեկ ոչինչ չի կարող ասել։ Նույնիսկ եթե ասեն, կունենան պատասխան դրա համար, չնայած ասեմ ինձ այնքան քիչ են հեյթում, մեկ-մեկ ասեմ հեյթեք ինձ հեյթ։ Բայց լինում են, իհարկե լինում են։ Իսկ առհասարակ դա իմ համար տենց մի ասենց փոքրիկ տունիկ կա, ընտանիք կա, որտեղ լիքը լավ մարդիկ կան։ Այնքան լավ մարդիկ, որոնք ոչ քեզ բարեկամ են, ոչ հարևան են, ոչ մի բան են, նույնիսկ չենք կպել իրար, չենք ռեալ շփվել, բայց իրանք կան, իրանք ամենաակտիվն են ու սենց առիթ է, սենց խոսեցի դրա մասին, իսկականից ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ այն հետևորդներին, ովքեր օդից իմացան իմ մասին, այն մարդիկ, ովքեր ինձ չեն ճանաչել որպես դերասանուհի, իրանցից էլ կան, ու ճանաչել են ինձ որպես մարդ, դերասանուհի եւ ստեղծագործող անձ, արտիստ իմ բլոգով, ու իրանք ինձ սիրում են, չկա մի բան, որ իրանք չլայքեն, այսինքն ինձ անպայման ոգևորում են, դա ամենալավ պահն է, որը չեմ ստանում ինձ շատ մտերիմ մարդկանցից։ Հա, շատ մտերիմ, ասենք, օրինակ 20 տարվա ընկերներից, օրինակի համար եմ ասում, գոլեգաներից եւ այլն, այդ ադաչան չկա, ոնց որ անծանոթ մարդն անում, երբ որ քեզ ճանաչում է ու սիրում է։ Եթե բլոգինգի մասին ենք խոսում, պետք է նաեւ խոսենք կոմերցիայի մասին։ Չի կարելի լինել բլոգեր եւ չաշխատել գումար։ Արդյոք քո բլոգը քեզ օգնում է այսօր նաեւ գումար աշխատելու համար։ Գումար աշխատելու համար դեռ այդքան չէ, որովհետև ես բարի եմ։ Ինչա դա նշանակում։ Դա նշանակում։ Դե, գիտես, անկեղծ ասեմ, դեռ այսպես ինչ որ գումարային ոչ մի գործարք չեմ արել, կա, հիմա ընթացքի մեջ է։
որոշ հարցեր իհարկե կլուծվի եւ դա տեղը կգնի, բայց այո կան, ես զգում եմ, որ իմ աշխատանքը զուր չի, որ կա շարժ, այսինքն ինչի են ինձ առաջարկում, որովհետեւ տեսնում են, որ իմ աուդիտորիան ինձ հավատում է, ու իմ աուդիտորիան ինձ հավատում է, որովհետեւ ես անկեղծ եմ, ես ոչ մի բան չեմ ստում, եթե համով չի, չեղավ, ասում եմ, ես անկեղծ եմ կիսվում, ու չունեմ հատուկ ինչ-որ բան անել, որ ես դրա դիմաց ստանամ էլի լիքը ինչ-որ նվերներ, բաներ, առաջարկներ, չէ, բայց այդ առումով, որ ասում են բարդ ճանապարհ է դա, հեշտ չի, դա հեշտ չի եւ հիմա այսքան, որ անցել է 4 տարի, որ ես ակտիվ եմ պահում իմ բլոգը, 1700 հետևորդից այդ բարեկամ հարևաններից բացի միացան մի քանի օր առաջ 21000 արդեն դա էլ է անցնում հետևորդ, ինձ դա շատ է ոգևորում, որովհետեւ դա պատասխանա, որ ինձ միանում են, որովհետև իրանց հավեսը հաճելի է։ Բաներ կա, որ ես անում եմ, իրանք չեն անում, երևի դրանով ոգևորվում են, ու ոնց որ տպավորություն, ոնց որ իրանք էլ արեցին, չէ՞։ Հա, իհարկե կան։ Ու վերադառնանք նրան, որ գումարային առաջարկներ, ես կարծում եմ շատ ավելի շատ հետագայում կլինի։ Համենայն դեպս ամեն բաց է առաջարկների համար Բաց եմ առաջարկների համար հատկապես առողջ ապրելակերպի անպայման ոլորտի համար ես կարծում եմ որ հրաշալի է երբ բլոգերը զբաղվում է եւ սպորտով եւ խորհուրդներ է տալիս եւ նոր սպորտաձևեր է ուսումնասիրում այստեղ միշտ կարելի է հետաքրքիր գործընկերներ գտնել Պարոն Բայացյան երբ դուք եք մեր տարիքին խոսել բլոգի մասին իհարկե հնարավոր չէր ավելին ասեմ խոսել սմարթֆոնների մասին, պլանշետների մասին չէի կարող եւ դուք էլ ինքներդ հայտնվեցիք մի հատ այսպես շրջադարձային իրավիճակում երբ նորությունը նորության վրա փոփոխությունը փոփոխության վրա եւ դուք էլ պետք է ադապտացվեիք իհարկե հիմա այն ինչ որ պայմանական եմ ասում հա անին ասում է կամ մենք անում ենք այս ամեն ինչը ինչքանով է ձեզ համար հետաքրքիր, ընդունելի։ Նախ առաջինը մեծ հարգանքի է արժանի, այդտեղից սկսենք, որտեղ եթե մարդ ուզում է ինչ-որ մի ինքնարտահայտման միջոց գտնի, ինքը անպայման գտնում է, եթե դուք արդեն անում եք այդ ամենը, դա շատ բարդ բան է, դա ժամանակ է պահանջում, պետք է տրամադրվածություն ունենաս, պետք է համապատասխան փիլիսոփայություն ունենաս, թե ինչի ես անում, մարդկանց հետ շփվելու տակտ պետք է ունենաս, մարդկանց ընտրելու, քեզ մոտեցնելու շնորհք պետք է ունենաս, մի խոսքով դա բավականին շատ մեծ լավ մարդկային հատկություններ պետք է ունենաս, որ դա անես։ Եվ խիզախություն պետք է ունենաս, որովհետև պետք է պատրաստ լինես, որ մեկը կասի լավ է, 10-ը կասեն վատ է, քարկոծեն, որ չհիասթափվես, չասես վայ, ես ինչի արեցի եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, ես համարում եմ, որ սա շատ նորմալ ընթացք է, ամեն սերունդ գալիս է իր միջոցներով հայտնվում է աշխարհ եւ մեր ժամանակ այս ամենը չկար նոր երբ ես ձեր տարիքին էի նոր սկսել էին ինչ որ խոսել բջջային հեռախոսներից բայց մենք չենք էլ տեսել հետո առաջի անգամ տեսա այս չափսի ինչ որ մի հատ sense բաներ ու չէր պատկերացնում թե դա ինչով կավարտվի ու անցավ մի 10 տարի այդպիսի փոփոխություն եղավ որ իվա զարմանում ես ասեց ոնց էին մարդիկ առհասարակ ապրում առանց դրա զարմանալի ու ես ասեմ որ ժամանակը իր միջոցները բերում է արտահայտչա միջոցներն էլ է բերում եւ ամենակարևորը մարդիկ էլ են հայտնվում որոնք կարող են այդ միջոցներով իրենց իմացածը հաղորդեն շրջապատին եթե շատ լավ դրական բաներ եք անում, դա շատ մեծ գովասանքի բան է, իսկ բացասական ընդհանրապես պետք չի անել։ Իսկ այս ամեն ինչ ես նորագույն տեխնոլոգիաների, բլոգերի եւ այլնի արդյունքում, որովհետեւ ես նկատում եմ, որ ձեր տարիքի մարդիկ են հիմնականում անընդհատ հեռախոսի մեջ են նորություններ եւ այլն, չի խանգարում այս ամեն ինչը ստեղծագործելուն։ Ես այդքան բան չունեմ, այդ մոլուցքը չունեմ, որ ամբողջ օրը հեռախոսի մեջ լինեմ, ինչ որ պահեր կա, որ ինձ հետաքրքրող հարցեր կա, որ ուզում եմ անպայման մի հատ ստուգեմ, նայեմ, երաժշտության հետ կապված ինֆորմացիա ունենամ, այսպես, որ ասեմ ամբողջ օրը, մի քիչ էլ ասենք այսօրվա անցուդարձ եմ ունամ,
բայց այդպիսի բան չունեմ, որ անպայման պետք է նստեմ, շփվեմ, խոսեմ, լայքեր հավաքեմ, բան չէ, ես այդ սիրահարը չեմ։ Ու դա ինձանից շատ հեռու է։ Ես ոչ ուզում եմ ինչ-որ մի բան հավաք, ես ուզում եմ ուղղակի տեղյակ լինել, տեղեկացված լինել, բայց հասցնում եք ստեղծագործել։ Հա, անպայման, այո։ Ես մի բան կարող եմ ասել, որ ստեղծագործող մարդը այսպես է։ Հիմա եթե ես ձեր տնից դուրս գամ ու աստիճաններով իջնեմ, հաստատ ես մի բան կմտածեմ։ Ստեղծագործող մարդը բարձրանալուց չեք մտածել։ Բարձրանալուց էլ ես մտածում։ Ես ուզում եմ ասեմ ստեղծագործող մարդը հանում որ կարող մի բան բերել եք նոր երգ, չգիտեմ, բանաստեղծություն։ Հա, դե ես չի ասի, որ չկա, միշտ էլ կա նորություն, ուղղակի ասենք հիմա այնպիսի վիճակ է, որ ասենք ես չեմ պատրաստում դա ցույց տալու համար կոնկրետ առհասարակ այսպես է, երբ որ դու մի բան ստեղծագործում ես, դու եւ ժամանակ ես հատկացում դա պատրաստես լրիվ վերջնական, որ ասենք ներկայացնես ինչ որ մեկին, այդ նպատակը չունեմ ներկայացնելու, բայց կարող եմ մեկ էլ մի օր շատ գեղեցիկ գերած տեսնեմ, արտանամ ու ասեմ, այս մի բանը պետք է անպայման ներկայացնեմ, այսպես բան կարող է։ Ես վստահ եմ մարդիկ ովքեր մեզ հետևում են, իրենց մոտ հարց է ծագում նոր երգերի մասին, որովհետև մենք չէ որ սովորենք, որ կար արձագանքը երգերի մեծ մասի հեղինակը, կատարողը, եւ հիմա երկար լռություն է։ Կարող է եւ այդպես էլ լինել, թվա թե այդպես է, բայց երևի ճիշտ է, լռությունն էլ է ինչ որ մի բան ասում։ Այնպես չի որ ես մի հատ լավ երգ ունեմ, ես վերջերս գրել եմ, հենց լռության մասին էր։ Ինքը լավ էր բացատրում ա թե լռությունը ինչ է։ Այդ երգի մեջ կա շատ երկար է, այդ չեմ կարող ասենք բառացի ամեն ինչ ասել, բայց ես ուղղակի սենց հետևեցի ու ես հասկացա, որ լռության շատ տարբեր վիճակներ կան։ Լռությունը այսպես է, եւ լռություն կա սիրահարների միջև, եւ կամուսինների միջև, կա ծնողների եւ երեխաների միջև լռություն, կա լռություն այն մարդուն, որ շատ պատվախնդիր էր ու պարտվել է հիմա այդ լռությունն է եկել։ Մի խոսքով ես զգացել եմ, որ աշխարհում բազմա լռությունը շատ բազմազան է լինում ու դա մարդուն սովորացնում է ավելի ճիշտ գնահատի իր ներկայությունը այս աշխարհում, ոչ թե ինչ որ իրեն պետք է ասեն, այլ ինքը արդեն հասկանում է, որ այդ ժամանակ լռություն է տիրում։ Երբ դու արդեն հասկանում ես, որ այս բանը այսպես է, իսկ մինչ այդ մի քիչ ավելի շատախոսում են։ Ես տենց եմ հասկանում։ Եթե երաժշտության մասին լինի խոսքը, օրինակ դա չլինի երգ, ասենք երաժշտություն, իմ մտքում միշտ էլ շատ լավ մեղեդիներ կա, երբեմն պարբերաբար ես նստում եմ, հիմա էլ շատ է լինում, որ ասենք ես նստում եմ, ինձ համար ինչ որ մի բան ասենք նվագում եմ, շատ ժամանակ ուղղակի ձայնագրում եմ եւ պահում եմ, ասում եմ, գուցե մեկ էլ ինչ որ մի բան արթնանա նորից, պետք է արթնանա, պետք է լիակատար լինի, որ դու դա օգտագործես։ Այնպես որ ինձ թվում է այն մարդիկ, որոնք սովոր են ընդհանրապես արվեստը լավ բան է։ Եթե սովոր են նրանք այս կյանքը դիտել արվեստի պրիզմայով, հասկանում եք, նրանք ամեն ինչին էլ այդպես են նայում։ Մեկը կնայի շենքին, կասի, այս ինչ բետոնի կառույց է, մեկն է կնայի, կասի Վրայի տիպի բունը լավ։ Ինչ հետաքրքիր բան է, հասկանում եք ոնց է։ Այսինքն սա բոլորը տեսնում են նույն բանը, բայց մեկնաբանում են տարբեր ձևերով։ Ես շատ կուզենայի, որ իմ մեկնաբանությունները լինեին սիրով ու գեղեցիկ։ Միշտ։ Ես այդ կուզենայի, որովհետև ես համարում եմ, որ դա ավելի ճիշտ է, քան ասենք բողոքես, անընդհատ ասես, այս ինչա են ինչա, ինչի է երկինքը կապուտ, ինչի ասֆալտը սև, անընդհատ նույն պատմությունը։ Պարոն Գալստյան, մենք ինչքան էլ գիտակցում ենք, որ բաներ կա այլևս հնարավոր չէ, կամ բաներ կա գուցե հնարավոր է, այնուամենայնիվ մեր մտքում ունենում ենք այսպես թաքուն փափակ, երբ որ օրինակ սիրում ես ինչ-որ մի երաժշտական խումբը փլուզվում է, միևնույն է դու հետո այդ փափակը ունենում ես եւ ասում ես կարող է մի օր էլի օրինակ միանան, կարող է մի օր էլի միասին լինեն։ Կարող է այնպես լինի, որ օրինակ արձագանքը նորից հանդես գա նոր ստեղծագործություններով, նոր համերգներով։ Շատ հավանական է, բայց այստեղ մի մեծ բան կա, որ ես պետք է անպայման շեշտեմ։ Ուրեմն, երբ որ արձագանք խումբը ընդհանրապես ստեղծվեց, դա 5 հոգի էինք,
որ մենք նույն սիրով էինք այսպես տարված եւ նույն ցանկությունները ունեինք, հետո այդ 5 հոգուց մեկը պակասեց, հետո մյուսը պակասեց, այն որ ասում գնացին հավերժության գիրկը եւ ստեղ ստանալ նույնը ինչ որ կար, մի քիչ բայց մենք ունենք կորիզը, բայց ասենք կարելի է շատ ժամանակ, ասենք այս վերջերս, միշտ ասենք վերջի տարիները բան, շատ ժամանակ ասենք ես ու Եղիշեն իրար հետ միշտ պատրաստում էինք մեր նույնիսկ այն հին մեր երգերից, որ մենք միասին ենք, այսպես ու փորձում ենք կատարել։ Շատ հավանական է, որ այդպիսի տրամադրություն լինի, ցույց տանք։ Մենք դա ցույց ենք տալու ոչ թե նրա համար, որ ասենք, տեսեք մենք ինչ լավն ենք, այլ ուղղակի այն մարդկանց համար, որոնք մեզ կսպասեին, օրինակ։ Ես վստահ եմ, որ Ես դա չեմ բացառում։ Շատ հավանական է, որ այդպիսի մի բան լինի, որովհետև գալիս է պահ, երբ կուտակվում է մի ասելիք ու դու ուզում ես անպայման այդ ասելիքը ասես եւ կիսվես բոլորի հետ, թե չէ մի քիչ դժվար է անդադկրես մեջդ լավ չի, հա։ Իհարկե։ Շատ հետաքրքիր պատասխան էր, որտեվ եւ սպառիչ էր, եւ անսպասելի էր, եւ իհարկե շատ հաճելի, որովհետեւ հույս է տալիս, որ մի օր իսկապես նորից մեր սիրելի արտիստներին կտեսնենք միասին։ Իսկ դու մտածել ես, որ ժամանակն է փոխելու քո տան կտուրը, եթե իհարկե այն վնասված է, կամ էլ օրինակ ասբեստից է։ Ասբեստից ամենաառաջինն է պետք հրաժարվել, եւ դրա համար իմ սիրելի գործընկեր Կտուր EM-ը առաջարկում է շատ լավ ծառայություն՝ ամբողջովին փոխել տանիքը կամ մասնակի վերանորոգել։ Դրա համար պետք է զանգահարել 8128 կարճ հեռախոսահամարին, Կտուր EM-ի պրոֆեսիոնալ մասնագետները ձեզ կլսեն, հետո անպայման, եթե դուք անհրաժեշտություն ունեք, որպեսզի գործարքը անեք բանկով, ամբողջ թղթաբանությունը կկատարեն, ձեզ կազատեն ավելորդ քաշքշուկներից, կհաստատեն ձեր վարկը եւ կանցնեն գործի։ Իդեպ շատ արագ, ընդամենը մի քանի օրերի ընթացքում կարողանում են փոխել տան կտուրը ամբողջովին կամ էլ վերանորոգել։ Այնպես որ բաց մի թողեք այս հնարավորությունը եւ զանգահարեք 8128 կարճ հեռախոսահամարին։ Կտուր EM։ Եկանք հասանք աղանդերին եւ առաջին երկու տեսնելից հետո պետք է մատուցել շատ թեթև մի բան եւ հիմա ես կպատրաստեմ ֆիլո խմորով աղանդեր, որի համար ինձ անհրաժեշտ կլինի ընդամենը 10 րոպե, դեմոնտաժած տարբերակում 1.5 րոպե։ Ինձ անհրաժեշտ է 3 թերթ ֆիլո խմոր։ Դե դուք կարող եք իհարկե ավելի շատ անել։ Սկզբում միացնում եմ ջեռոցը 180 աստիճանով եւ անցնում եմ գործի։ Թավան պատում ենք բուսայուղով։ Դնում ենք ֆիլո խմորի առաջին շերտը, մեղր ենք ծորացնում, դնում ենք երկրորդ շերտը եւ կրկին պատում ենք մեղրով եւ երրորդ շերտն ենք դնում եւ երրորդ շերտի վրա մի փոքր բուսայուղ ենք անում եւ 10 րոպեով դնում ենք ջեռոցը, ինչ կարմրի, իսկ այս ընթացքում նախապատրաստեք հունական յոգուրտը, մանրացրեք ելակը եւ ընկույզը։ Պատրաստ է։ Սկսում եմ հավաքել աղանդերը։ Դնում ենք յոգուրտը, ելակ, ընկույզ, ֆիլոյի թխված թերթիկները, կրկին յոգուրտ, ելակ, ընկույզ եւ կարող եք թարմություն հաղորդել դաղցի 1 տերևով։ Մենք շատ պարզ, ընդամենը 10 րոպե պահանջող աղանդեր ենք վայելելու։ Ֆիլո խմորն է թխված մեղրով մի փոքր եւ մատուցել եմ հունական յոգուրտով, ելակով, ընկույզով, պարզ, հասարակ, բայց թեթև, որը կուրախացնի մեզ ճաշից հետո։ Եվ կարող ենք վայելել մեկի հետ։ Շատ գեղեցիկ է, շատ։ Փորձենք։ Այո, իհարկե, ոնց կարելի է չփորձել։ Լավ, դա է լավ տարբերակ է իմիջայլով։ Հա։ Հա, ես չի։ Չիպսիկի նման։ Ես չի մտածել, մի լավ, դուք մի բան գիտեք։ Հա, այո։ Նույնիսկ այս sense որ գտալով Այո։ Կարաս ոնց բանը։ ոնց ուզում ես։ Լոլիկով ձվածեղ հավես կայֆերն է, էլի sense ձեռքով։ Հով չէ։
Անի դու հասցնում ես երեխաներիդ համար ուտեստներ պատրաստել։ Չես հավատա, բայց այո։ Լուրջ։ Այո։ Հասցնում եմ։ Եվ տեսակ։ Ու կարող է դա սենց մի պահ լինի, մոտ մի 2 ժամ, եթե պետքա ինչ-որ տեղ գնամ, ավելի արագ դա անեմ, նախապես պատրաստեմ, ասենք երեկոյան բան չէ, տենց, ինչ-որ բաներ թրջեմ, որ հեշտ լինի ավելի, այսինքն մի հատ սենց փոթորիկ եմ անում ու գնում եմ։ Շատ հավես է երեխեքի համար սարքել ու երբ որ գալիս եմ տուն, ենթադրենք պետք է իրենց համար սարքեմ ու ես ոչինչ չպիտի ուտեմ, այսինքն սոված չեմ։ Ինձ այդ process-ը շատ հաճել է, բայց երբ որ գալիս եմ տուն ու տանը բան չկա, որ ես ուտեմ, դա իմ համար ավելի դաժան է։ Այսինքն ես պիտի պատրաստեմ մի բան, որ ուտեմ։ Երբ որ դրա մասին մտածում եմ, ես չեմ ուզում ոչինչ անել խոհանոց, անկեղծ։ Որ մեկ ուզում եմ մեկ, ոչ թե ուզում, այո, ուզում եմ եւ անում եմ իմ համար։ Հենց մենակ իմ համար 2 օր իրար հետևից ես իմ համար պատրաստեցի թրտնջուկով ապուր։ 2 օր իրար հետևից, որտեղ ես շատ բացի մեմնեն ոչ ոք չեր ուտելու։ Ես եւ ամուսինս ինքը սովորել է, ինքը այո, բա փաստորեն չէր փորձել երբեք, փորձեց շատ սիրեց, մեր տանը շատ ա եղել, մաման շատ ա սարքել, մաման շատ ա պատրաստել։ Մի խոսքով ես 2 լուրջ եմ ասում, 2 օր իրար վրա ես թրտնջուկով ապուր պատրաստել իմ համար։ Անիկո առաջին երեխայի եւ երկրորդ երեխայի ծննդյան միջև 10 տարուց ավել այ 11 տարի է ընկած։ Չէի վախենում այդքան երկար պաուզայից հետո նորից գնալ այդ քայլին։ Հիմա էլ կարամ գնամ այդ քայլի ու չվախենամ էլի։ Իսկ երկրորդ եւ երրորդ երեխայի միջև ինչքան է 5 տարբերությունը։ 5 Մի րոպե, Լիան հիմա 10 տարեկան է, Միքայելը 4, շուտով կլինի 5, հա։ Ճիշտ եմ, վատ եմ։ Այսինքն 11, 5 եւ էլի կգնաս։ Կգնայի, բայց չեմ ուզում։ Չէ, այսինքն ես այդ հարցում, եթե նման բան լինի, լրիվ օքեյ։ Բայց ամեն դեպքում 11 տարի պաուզա, այն էլ այս գրաֆիկով, այդ պետք է շատ մեծ սեր լինի։ Ինչի հանդեպ։ Երեխայի, քո կյանքի, երեխայի հոր, որ պատրաստ լինես նորից անցնել այդ ամեն ինչի միջով, այն էլ այս գործի հետ, թատրոնի հետ միասին, որտեղ թատրոնի կյանքը բոլորը գիտեն թե որքան բարդ է։ Բոլոր ժամանակ, ամբողջ ժամանակը տանում է, հատկապես առաջ, հիմա այդքան թատրոնում զբաղված չեմ։ Ցավոք սրտի, որովհետև տարիները գնում են։ Ես իհարկե չեմ մտածում դրա մասին, որ ասենք մեծանում են, բան դերեր միշտ կան, բայց միևնույն է, հիմա այսօրի համար ես շատ քիչ եմ զբաղված թատրոնում եւ շատ է խանգարել միշտ դա, այսինքն երեխեքի հարցով էլ էլի, որտեղ նես սպասում որ դու ժամանակ չես ունենալ, բայց արի ու տես հիմա 3-ն են, ճիշտ է, Վիոլան ինքը չափահաս է, ինքը ինքնուրույն է, մենակ է, ինձ շատ է օգնում, չափից շատ է օգնում, բայց դա բարդ process է այդ ժամանակը կիսել, բոլորին հասցնել եւ քեզ համար էլ ժամանակ ունենալ, բայց էլի եմ ասում, ես ինձ բռնել եմ այդ պահերին, որ ես երբեմն ուղղակի թողնում եմ դատարկ ժամանակները, կարող եմ հենց այդ պահին, ենթադրենք երեխայիս հետ մի քիչ ավել խաղալ, կամ որևիցե բան իմ մասնագիտության համար անել, տենց բաց եմ թողնում, հետո էլ մտածում ասեմ, չէ, երևի տենց է, պետք է այդ մասը դատարկ մնար, որ ես ինչ որտեղ դատարկ եմ։ Պայքարի մեջ ես ոնց հասկանում։ Ու ժամանակի հետ, ինչի հետ։ Հա, որ այսինչ բանը արեցի, կարող է ավելի քիչ անել, ավելի շատ անելից համար անել, չանել, սխալ արեցի, ճիշտ արեցի, ունես անընդհատ։ Չէ, ընդհանրապես, չէ։ Այսինքն հաշտ ես, այն ինչի հետ որ։ Չէ, մտածում եմ, բայց ասենք կարայի էս մի բանը սենց հանեի կամ չուշացնեի, չուշանայի։ Դες պայքարն է, չէ։ Այդ պահն է, որ չեմ կարողանում, ասենք երբեմն, չէ, մտածում եմ, որ ես ճիշտ բաշխեմ իմ ժամանակը, չկորցնեմ դատարկ պահերը, ընդամենը, թե չէ կարող եմ օրերով պարկել ու այո, ոտերս տնկել ու ոչինչ չանել։ Միջալից մի բան ես լրացնեմ ուղղակի, ես ժամանակի մասին որ խոսեցին, ես ուզում եմ այստեղ մի բան լրացնել ու ես իմ կյանքի փորձը ցույց է տվել ու ես խորին համոզված եմ, որ միշտ ժամանակ չունեն այն մարդիկ, որ շատ ժամանակ ունեն։ Հա։ Շատ ճիշտ բան եք ասում։ Դա ինքնակազմակերպման խնդիր է։
Այդ դրա մասին է։ Դրա համար Անին, որ ես գիտեմ այսքան բան է հասցնում։ Ես ուղղակի չեմ կարողանում պատկերացնել ոնց է իսկապես հասցնում։ Երևի հենց դրա մասին է, որ այդ եմ ուզում մի քիչ sense դասավորել, թե չէ, հա։ Ինչպեսի պապիկ է պարոն Բայացյանը։ Ես սուպեր պապիկ ունեմ, կասեին իմ բալիկները, եթե լինեն այստեղ։ Սուպեր պապիկ։ Շատ լավն են երեխեքը, ես Չէ, ես հասնում ինչպեսի պապիկ ունեն երեխաները, պարոն Բայացյան։ Դուք ռակուրսը մի թեքեք երեխաները։ Պարոն Բայացյանը պատասխանի, թե ես։ Երկուսն են։ Դու պատասխանի, ինքն է թող երեխաների մասին պատմի, լավ, իր մասին չի ուզում։ Ես նախ շատ լավ է, որ երեխաներ ունեն պապիկ։ Ես առանց պապիկ եմ մեծացել ու ոչ մի կողմից պապիկ չեմ ունեցել, ոչ մամայի, ոչ պապայի, ու ես երբ որ դրսում փողոցում պապիկներ էի տեսնում, հավեսով ասում էի պապիկ։ Ուզում էի այդ բառը ասել, ոչ մեկ չկար, որ ես իրան ասեի պապիկ։ Ու հիմա պապան, որ պապիկա, ու երեխեք ասում են պապիկ, ես այնքան եմ ուրախանում, որ իրանք իմ տեղն էլ ասեն դրանց։ Այդ տենց հա պապան իմ երեխեքի համար հասցնում է բոլորով զբաղվել։ Երբ որ ինքը այդ ժամանակը գտնում է, միևնույն է, չէ, ժամանակի հետևից մեկ անգնելու ենք, հա, հասցնում է, տենց բան չկա, ես ասեմ պապ Միքայելին եկեք վերցրեք, ես այսօր առավոտից նկարանում ունեմ, խնդիր չկա, ես նույնիսկ կարողա չիմանամ հարմարա թե չէ։ Իհարկե հարցնում եմ, բայց մեկ է, նույնիսկ չէի դեպքում էլ ամեն ինչ կանի կգա մաման է, պապան է այդ հարցում անմնացորդ, անձնուրաց մեր կողքին են, իսկ երեխեքի հետ յուրահատուկ ձևով է զբաղվում, ավելի շատ Վիոլայի ու Լեոյի հետ է շատ ավելի ակտիվ եղել, որովհետև առաջի թորնիկներն էին ու նորմալ են, հիմա արդեն, բայց փոքր ժամանակ էլի շատ ակտիվ, ամենտեղ էլի տարել են, բերել են, թատրոն, կինո։ Բայց իրանց հետ որ շփվում եմ, ես ոչ թե ինչ որ մի մանկական խոսք եմ գտնում շփվելու, այլ ես շփվում եմ նենց ոնց որ կշփվեի մեծի հետ։ Մեծի պես ես էլ եմ տենց։ Օրինակ Անի դե Վիոլայի մասին չասեմ, բենա արդեն 21 տարեկան, նրա հետ արդեն շփումները ուրիշ են, նույնիսկ ասենք կարող է ինչ որ հարցերի շուրջ նստենք իրար հետ ինչ որ վիճենք, նույնիսկ այսպես, բայց Լեոն էլ նա էլ է մեծ, բայց օրինակ Անի Լիա փոքրը, որը հիմա արդեն 5 փոքրեց, չէ, 10 տարեկան է, 10 տարեկան է, իր հետ լուրջ հարցեր ենք տալի ու լուրջ պատասխաններ ենք ստանում, լուրջ հարցերի, հետո ինքը շատ լավ նկարում է, ես ասեմ, ինքը ամենաառաջին նկարը արեց, դեռ մենք այդքան չէինք մտածում, չնայած Անի ամուսինը նկարիչ է, դե բարձր, ամենաառաջին նկարը, որ արեց Լիան փոքր ժամանակ, ես հենց տեսա, ասի Անի ինքը նկարիչ է։ Ըտե տարածության ու գույների խնդիր կա, որ պետք է դա տեսնես, դա կամ կա, կամ էլ դու չես կարա ձեռք բերես։ Ու հիմա էլ ինչ մենք իրան ասում ենք, մեկ էլ ասում ենք Լիա ջան, մի հատ ծաղրանկար արա, ինձ նկարել է ծաղրանկար, ինքան հետաքրքիր է, տատիկին է նկարել, բոլորիս նույնիսկ այնքան լավ է, որ ցույց ենք տալիս, միանգամից ճանաչում են, անմիջապես զգում են ինչ է։ Ես ուրախանում եմ, շատ լավ ձեռքեր ունի, ժամանակին ես քանդակագործությամբ եմ զբաղվել, Լիայի ձեռքերը պլաստիլինը վերցնում եմ, միանգամից սարքում եմ, միանգամից ինքը զգում է։ Ես հիշում եմ, որ ես հենց վերցնում էի ու ես զգում էի ինչ է անում, միանգամից։ Կարա չնայի էի զգում էի։ Այդ շոշափելիությունը հետաքրքիր է։ Երևի դա էլ է ինչ որ մի ձև փոխանցվում, երևի կամ ասենք մարդու մեջ կա, բացվում է, ես չգիտեմ։ Իսկ զգացողությունների մեջ կա տարբերություն պապիկի եւ հայրիկի, որովհետեւ երեխաներով որ փոքր են եղել կրկին դուք զբաղվել եք, այնպես չի որ կողքից եք եղել, ինչպես օրինակ շատ հայ տղամարդիկ, մեջն եք եղել, ներկա եք եղել, եւ թորնիկների կյանքում էլ եք ներկա։ Ինձ հետաքրքիր է, քանի որ մենք չկանք այդտեղ տատիկի դերևս կամ հասկանալի է։ Այդ տարբեր են զգացողությունները հայրիկի եւ պապիկի։ Ինձ թվում է տարբեր են։ Ըստ մի մեջ տարբերություն կա, ուրեմն պապիկը եւ տատիկը դա այն մարդիկ են, որոնք ցանկացած դեպքում ամեն ինչ ներում են, իսկ պապան ու մաման կարողա չներեն։ Կարողա երկու հատ լացվեց։ Այսպեսի տարբերությունը կա, այդ տարբերությունը կա։ Հետո օրինակ ես մի բան ասեմ, գուցե ասենք ծնողները իրենց երեխեքի հետ գնում են ինչ-որ ժամանակ են անցկացնում։ Ես երբ որ լինում է օրինակ ասում եմ Լիա գալիս են գնանք սկեյթրոն, որ ինքը գալիս է։ Ես մի տեսակ
անես տպավորություն է ոնց որ ինչ որ ժամանակի տեղափոխում է կատարվում ու ես ուրիշ բան եմ զգում այդ ընթացքում իրանց հետ շփվելիս այն փոքրն էլ իր ասամակատը սենց քշում աբան շատ սենց ու ես զգում եմ որ ես իրանց չափ հաճույք եմ ստանում երբ որ իրանք զբաղված են այդ բանով դա կարող է ասենք դա կարող է պապիկ լինես որ զգաս ասենք ծնողները մի քիչ ավելի սենց ոնց որ կարկադրող լինեն այս քշեցիր հերիքա գնացինք այսպես հա բայց ասենք դու ասես դե քշի լավ ոչինչ բայց բայց ինչ լավ բացատրեցիք այդ է ուզում ասել ամեն ինչ կարաս դերես ուրիշ ձև չկա դրան Անի դու քո խոսքի մեջ ասացիր դժբախտաբար քիչ եմ զբաղված թատրոնում Դա քո որոշումն է, թե թատրոնի փոփոխություններն են բերել նրան, թե պահանջներն են այլ, ինչն է պատճառը, որ քիչ է զբաղվածությունդ պատանի հանդիսատեսի թատրոնում։ Բացարձակ իմ որոշումը չի, դա արդեն զբաղվածությունը, դե մենակ ես ոչ եմ թատրոնում, չէ, եթե անկեղծ նայենք լիքը դերասաններ, դերասանուհիներ կան, որոնք պետքա նույնպես զբաղված լինեն, ու ուղղակի ես մտածում եմ, որ ցանկացած բան ընտրելիս, գործ, աշխատանք, ինչ որ պետքա բեմադրվի, պետքա նաև հոտառություն ունենա ռեժիսորը, որ տեսնի այդ տրուպայի մեջ ոնց բաշխի այդ ամենը, որ չկրկնվեն ամեն անգամ դերասանները ու իրանք ժամանակի մեջ իրանց ասելիքը ասեն, խաղան Ես կարծում եմ այդպես, երևի ոչ մի խնդիր չկա այդ առումով թատրոնում իմ հետ կապված, երբևէ չի եղել ոչ նախկին եւ ներկա արտահայտություններից հեռու չենք մնում, բայց ամեն դեպքում չկա, չի եղել ու երբեք չի լինի, որովհետեւ եթե նման իրավիճակ է, ես տենց ինչ որ աղմուկ աղաղակ բարձրացնող դերասանուհիներից չեմ, թեպետ երևի թե պետքա տենց լինել, ոնց որ պապան ասում։ Հա, բայց Անտեղի տեղը չեմ ուզում, իմ նյարդերը ինձ համար, ես կօգտագործեմ իմ համար, ու տենց ինչ-որ առանձնահատուկ բաներ չկա, բայց կուզեի լինել զբաղված, իհարկե չէի ուզի լինել առաջվա պես զբաղված, որովհետև առաջ կոնկրետ ժամանակ չկար տենց բան, հիմա ովքեր որ թատրոնում կան, ոչ ինձնից փոքրերը, իրանք երբեք նման զբաղվածություն թատրոնում չեն ունեցել, չեն տեսել Անկեղծ եմ ասում, չեն տեսել, որովհետև բացի նրանից թատրոնը, դե հիմա հələ թատրոնը շատ դեպքերում իրար սենց զիջում են, մեկը նկարահանմանա փորձը փոխում են, ինչ նկարահանում, փորձ, ինչի մասին է խոսքը, նկարանում, ճղվելով գնում էր նկարահանման, ընդեղից վազելով գալիս էր հետ ներկայացում էր խաղում, կամ ներկայացում ենք երկու սեանս խաղում, ես գնում էի նկարահանման, նկարումից հետո գալիս էի փորձի, երեկոյան ներկայացման, տենց բան հիմա չկա Այդ լավ թե Եթե նայենք ֆինանսական առումով շատ լավ է, որ չկա։ Եթե նայենք ստեղծագործելու առումով, լավ չի, այդքանն էլ լավ չի։ Դա շատ sense ոնց որ քամիք ես, այդքան էլ լավ տեղ չի տանում, որովհետև դու արդեն այնքան ես հոգնում, ոչ մի բանի հավես չունես, ոչ մեկի հավեսը չունես, բայց ես միշտ իմ մոտ էներգիան միշտ միացած է։ Որովհետև ես համարում եմ, որ պարկելով էներգիա չես հավաքում, շարժվելով ես հավաքում էներգիա։ Դա իմ կարգախոսներից է, որ իմ մարզվողների, ովքեր իմ հետ մարզվում են, ես միշտ ասում եմ, որ կամ մարդը եկավ հոգնած պարկել եմ, ասում եմ, դու հիմա չես հանգստանալու։ Մեկը շարժվի ավելի կողքեվորվես էներգիատ կավելանա, քան պարկած ժամանակ։ Հա։ Գիտեմ որ կինոյի հետ կապված նորություն ունես։ Ես ուզում եմ շատ լավ ուրախ նորություններով ավարտենք մեր հանդիպումը։ Մանյունիայից ենք խոսում մեր սիրելի։ Մանյունիա детство բա, անցյալ տարի նկարահանեցինք 2 սեզոն, այս տարի 2 գեղարվեստական ֆիլմ է նկարահանվում ու էլի զբաղված եմ, այսինքն այն կերպարը, որը խաղացել եմ, Ataman's Seda, այդ կերպարը այս տարի նույնպես խաղում եմ։ Երբ եք սկսում նկարահանումները։ Հունիսի 1-ից սկսվում են նկարահանումները։ Ու կերպարի առումով, ընդհանուր խմբի առումով հոյակապ խումբ է, լիքը նոր մարդկանց եմ ճանաչել, ծանոթացել եւ արդեն ընկերացել, ոնց որ նեսպավությունն է, որ այդ նկարումներից հետո 4 ամիս անընդհատ իրար տեսնելուց, ոնց որ սենց ուզենաս էլի խոսես, հանդիպես, ներկա լինեն, սովորում ես։
Ու հիմա այս տարի եւս նույնը նկարում ենք, էլի սաստավը նույնն է, ես շատ ուրախ եմ իրանց հետ աշխատելու համար։ Եվ կերպարի առումով կարող եմ ասել, եթե անկեղծ լինեմ, որ ասեմ դա իմ այնպիսի մի կերպար է, որ իրան պետք է խաղալ կամ ինչ-որ բան, ինքը տենց մեծ ինչ-որ բան իրանից չի ներկայացնում, բայց դե չէ ներկայացնում, այսինքն ասեմ, այն չի, որ օրինակ ես կուզեի։ Հասկացար, ոնց որ ջուրը խմեմ չհագենամ, ինքը մի քիչ այտենց կերպար է իմ համար, որպես դերասանուհի, եթե կարողացա տեղ հասնել միտքս, զգացածս, բայց ամեն ինչի մեջ ես փորձում եմ ինձնից դնել, բնականաբար մտածել, իրան դարձնել, հեշտ չի։ Կինոն էլ հեշտ չի, թատրոնն էլ հեշտ չի, ոչ ման էլ հեշտ չի, բայց ամեն մեկը իր սիրունությունը ունի։ Վստահ եմ։ Հա։ Բարով այցան, մենք գիտենք, որ դուք շտապում եք, ես արդեն վատ եմ զգում, ձեզ ուշացնելու համար, որ դուք ես բանտաճանաչեք, չէ, միայն ուզում ասեք, ուր եք շտապում։ Շտապ դե իմ շտապողականությունը կապված է այսպես, ես երաժշտական դպրոցում դաս եմ տալիս, երեխաները գալիս են եւ նրանք սպասում են, այնպես չի որ ես ասեմ դու գնա, դու կգաս այսպես։ Որ դպրոցում եք եւ ինչ եք դասավանդում։ Ես դասական կիթառ։ Հա։ Որ դպրոցում։ Ջրբաշյանի։ Ջրբաշյանի անվան։ Շատ լավ դպրոց է, շատ ինձ համար հարմար, տանը մոտիկ, շատ լավ։ Չտեսնված լավ։ Բանը ես արի այսօր տանը տարապեինք, հողաթափերը դրված են։ Հետո շատ ցանկացողներ կան, հիմա երեխաները բավականին մեծ ինչ-որ սենց քանակ կա, որ ուզում են կիթառ նվագեն, բան սենց ու շատ լավ է, ես ուրախանում եմ, սովորեցնում եմ, երեխեքը սկսում են նվագել, ուրախանում եմ, որ մի բան սովորեցին, եւս մի բան սովորեցին, սենց շատ լավ է։ Ուղղակի այն է, որ ասենք ես ինքս աշխատում եմ լինել կարգապահ ժամանակի առումով, որ իրանք էլ իմանան, որ այդպես է։ Որտեղ մանկավարժը Եթե դու ցույց ես տալի քո օրինակը, իրանք տեսնում են դա, եթե ցույց ես տալի, նրանք տեսնում են, որ հա, դու կարաս մի ժամ ուշ գաս, կես ժամ ուշ գնաս, այդպես ինչ որ sense բան։ Ես համարում եմ, որ դա կարևոր բան է։ Դիսցիպլինա։ Երեխաներին միշտ ասում եմ, տղաներ ունեմ, միշտ ասում եմ, ես համարում եմ տղամարդու ամենակարևորագույն հատկություններից, եթե նա ասում է ես գալու եմ 8-ին, նա պետք է 8-ին տեղում լինի։ Ասում եմ դա ամենակարևոր հատկությունն է։ Ոչ մի անգամ ասում եմ ուրիշ բաներ չմտածեք, որ կարող է պատահի, ասեք փոխարինի դա։ Տղամարդու խոսք պետք է լինի, տենց։ Դե ասում եմ։ Բայց հետաքրքիր է, papan օրինակը տենց ազդել է թորնիկների վրա, Վիոլան եւ Լեոն իրանք երբեք չեն ուշանա, բախին վրա չի ազդել։ Դու այն գլխից Անիջան կովրանը։ Անին միշտ էլ հետաքրքիր է, ինքը մարդիկ կան, որ ասենք լավ զգում են ժամը, մարդիկը չի զգում ժամը։ Չէ, մարդկա չի զգում ժամը։ Օրինակ մարդկա շատ լավ զգում է, ասենց ինձ համար ես իմ կյանքում տենց դեպք չի եղել, որ ես ինչ որ զարթուցիչ միացնեմ, որ արթնանամ։ Տես եթե ես առավոտը 6-ին պետք է արթնանամ, ես արթնանում եմ։ Աչքեր բացում ես, ես էլ եմ այդպես։ Ինչ որ հետաքրքիր բաներ կա դրա համար։ Բայց մեկ իմ պարագայում ինձնից չի կախված։ Ասեմ արդեն կա ժամանակից մի քիչ դուրս է, թե ոչինչ կարող այդպես էլ լինի։ Ես դա էլ եմ ընդունում։ Ոչինչ։ Բոլորը միանման չեն կարող։ Այո։ Ես սիրում եմ այս դեր ազատ միտքը եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Նախ խորհուրդ տալ բոլորին, որ անպայման միանաք անի Instagram-յան, Telegram-յան եւ TikTok-յան բոլոր էջերին, որովհետեւ այնտեղ շատ ուսուցողական նյութեր կգտնեք, նաեւ կճանաչեք անին նոր կողմից, բաց չթողնեք ներկայացումները, որտեղ որ ներգրավված է։ Պարոն Բայացյան, ձեզ մաղթում եմ, որ այն բոլոր ստեղծագործությունները, որ գրել եք, մնացել են թղթերի վրա, թղթապանակների մեջ, խղճացեք մեզ, լույս աշխարհ բերեք այդ ամեն ինչը։ Եվ իհարկե իմացեք, որ միշտ սպասում ենք նոր երգերի, ինչը իհարկե մեզ ձևավորել է, եւ ես կուզենամ նաեւ ձևավորի մեր երեխաներին։ Շատ շնորհակալություն այսօրվա համար, ես մեծ բավականություն ստացա ձեր ներկայացումից եւ ձեզ հետ ժամանակ անցկացնելուց։ Շատ հաճելի է, շատ։ Լիքը մելանխոլիկ էր եւ ոնց որ հետ գնայի դեպի ավելի պատանեկություն քո հետ։ Դե ինչ արած, այս էլ մեր ապա։ Сколько лет, сколько зим, մեկը այդպես դա պետք է ասել։ Всё, bye-bye։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան գրուպ։ Գործընկերներ,
Armenia Wine, Mega Food, Կտուր AM